Հարգելի բարեկամներ, միշտ տեսանյութին անցնելը խնդրում ենք սեղմել լայք եւ բաժանորդագրվել մեր ալիքին։ Շնորհակալ ենք։ Բարև ձեզ սիրելի հայրենակիցներ, հիմա մի հատ ստուգեմ, որ մենք միացել ենք թե չէ, եթերս մի հատ ստուգեմ։ Ահա, միացել ենք, կներեք մեզ ուշացման համար սիրելի հայրենակիցներ, տեխնիկական խնդիրներ կար, երևի չեք հավատա, բայց պատկերացրեք Ամերիկա Միացյալ Նահանգներում հովարային անջատումներ եղավ։ Իմ ինտերնետը եւ իմ լույսերը, ամեն ինչը անջատվեց։ Մի պահ ես միշտ չհասկացա ինչ կատարվեց, հետո հասկացա, որ հովարային անջատումներ են, հիշեցի այն 90-ական թվականներին ցուրտումուտ տարիները, գնել ջան, դու այդ ժամանակ փոքր ես եղել, չէ՞։ Ինչ տարիքի ես դու, տարիքդ ինչքան է։ Ես 41 տարեկան եմ, փոքր եմ եղել, 9, 10, 11, 12, 13 տարեկան, այդ մի 4 տարիներ, բայց բավականին այդ օրերին աշխատել եմ։ Դու ինձանից 2 տարի ոչ միայն հիշում եմ, այլ գործողություններս էլ եմ հիշում, թե ինչերով էի զբաղված այդ տարիներին։ Սպասի գուշակեմ, փետ ես կոտրել, չէ, հացի հերթերը հիշում ես, որ գնում են գիշերով հացի հերթ ենք կանում։ Մեր տան հաց առնողը ես եմ եղել այդ վատ տարիներին։ Ինչն ես դու եղել։ Տան հաց առնող, հաց հայթայթողը։ Ու միշտ տասվել է։ Իմիջայլոց ասեմ ես էլ, նմանապես ես էլ եմ մեր տան հացի գնացողը, ջուր կրող 8-րդ հարկ ենք ապրում, ջուր էի կրում տանում վերև, հետո հացի հերթի էի գնում առավոտը ժամը 6-ին։ Հիշում եմ, որ նույնիսկ 9-10 տարեկան երեխա եմ եղել այդ ժամանակ, ես կացինով փայտ էի կոտրում, փեջ էի վառում, հիմա ես մտածում եմ իմ երեխես ասենք 9 տարեկան է, հիմա իմ երեխեն կարող է կացինը վերստի փայտ կոտրի, ես սարսափում եմ Հա, բայց մենք այդ արել ենք էլ այն ժամանակ։ Կյանքը ոնց որ ասում են ամեն ինչ սովորեցնում է մեզ։ Գնել իմիջայլոց սիրելի հայրենակիցներ, իմ հյուրն է Գնել Սարգսյանը, ձեզ քաջ ծանոթ, բոլորդ իրան հետևում եք, ճանաչում եք, եթե չեք ճանաչում, ապա հիմա կճանաչեք, շատ հայրենասեր, շատ նվիրված անձնավորություն, ես երկար ժամանակ հետևում եմ իրան, իր գործողություններին եւ ուղղակի հիացած եմ Գնել ջան, ասեմ, որ քեզ սիրում եմ նաև որպես դերասան, նա նույնպես դերասան է եւ ոնց որ ասում են այն լավ դերասաններից է, որ չեն մխտրել հայկական սերիալների մեջ շատ նկարելով, այն անգամ մենք խոսացինք այդ թեմայով, ես ասի դու ուղղակի փրկվել ես պրոստը այդ սարսափելի որակի սերիալների պես նկարվեց, բայց Գնելը մասնագիտությամբ դերասան է, նա շատ լավ անձնավորություն է եւ ես նրան այսօր հրավիրել եմ մեկ այլ նպատակով, քանի որ Գնելը անմիջական մասնակցություն է ունեցել պատերազմին։ Ես գիտեմ, որ դու կռվել ես Գնել ջան, որտեղ ես կռվել, որ շրջանում։ Ես եղել եմ Ջաբրայիլում, Հորադիսում, Հադրութում եւ Ֆիզուլիում, հարավային կողմը, հարավ-արևելյան։ Ամենաթեժ կետերում։ Ամենաշատ ռմբակոծող վայրերում, այո։ Ես չեմ ուզում պատկերացնեմ ինչեր տեսած կլինես եւ չեմ էլ ասի, որ դու կիսվես դրանց մասին, անկեղծորեն, որովհետեւ չեմ ուզում, որ դու հիշես, բայց կուզենամ, որ մենք հիշենք մի քիչ այդ շրջանը, երբ որ դու պատերազմի մեջ էիր, ինչ տեսար դու։ Մենք, քանի որ ես Սփյուռքում եմ, ու իմ հետևորդներ շատերը Սփյուռքում են, մենք ուզում ենք տեսնենք ականատեսների տեսածը, ինչ է կատարվել, ինչ ես կարծում Գնել ջան, ինչը եղավ, որ այս պատերազմի ավարտը այսպես ցավալի եղավ բոլորիս համար։ Նախ որ պատերազմը հնարավոր է ցավալի ավարտ ունենա, դա սկզբում էլ արդեն երևում էր, իմիջայլոց Կրիստինե ջան, ասեմ, որ առաջին օրերից ճիշտ է այնտեղ եմ եղել, բայց սա իմ առաջին մարտական գործողության մասնակցությունն էր, որովհետև ապրիլյան քառորյային չհասցրեցի գնալ, հետո էլ արդեն հասկացվեց, որ գնալն էլ այդքան էլ իմաստ չունի, բայց ինձ ասել էին, որ կարող են գրանցել ռեզերվում, եթե հարկավոր լինի կգրանցեն։ Իսկ այս անգամ էլի մտավախություն ունենալով, որ գուցե չհասցնեմ, ու ինքս որոշեցի ձեռնարկել իմ գործողությունները, գնացի երկրապահ կամավորների մոտ, խնդրեցի, որ իրենց հետ ինձ վերցնեն, ու խնդրանքս չմերժեցին, գնացինք բավականին փորձված մարդկանց հետ, Փառք Աստծո, որովհետև մեն դեպքեր, երբ որ հենց այդ փորձն էր առաջնահերթ արկա
Այսինքն իրանց փորձներ, որ ձեզ պաշտպանում էր երկրապահների։ Փորձներ, որ քիչ ունեցանք կորուստներ։ Կամ որոշակի գործողություններում գիտակցում ենք, թե ինչ կստացվի, եթե այս կամ այն կերպ վարվենք էլի։ Հասկանալի։ Գնել ջան, իսկ շատ խոսվեց բանակում դավաճանության դեպքերի մասին եւ այլն։ Դու ականատես ես եղել, հատկապես կռվել ես այդ թեժ շրջաններում։ Ինքդ ականատես եղել ես որևիցե դավաճանական ինչ որ քայլի, որ քո մեջ տպավորվել է եւ կուզենաս կիսվել մեզ հետ։ Ուրեմն ասեմ, ամենասկզբում իմ մտքով չէր անցնում որակել որևիցե մեկին դավաճան, բայց երկրորդ, երրորդ օրվանից արդեն սկսեցի ուշադրություն դարձնել, որովհետև բավականին գործողություններ կային, որ աչք էին ծակում ու անհնար էր ուղղակի դրանք շրջանցել, որովհետև եթե նայի դրանք որպես թերություն, ասենք թե նայում եմ գեներալը ինչ որ գործողություն անում, ասեմ լավ, երևի թերանմա կամ կարող է ես այդքան լավ չեմ պատկերացնում, ինչ է կատարվում, այդ ընդամենը առաջին 1-2 օրն էր։ Երրորդ օրվանից ամեն ինչ ինձ համար արդեն պարզ էր, ասեմ ավելին կարծեմ հենց երրորդ օրն էր, երբ որ ես առաջին անգամ կապվեցի տուն ու իմ մտավախությունը հայտնեցի տնեցիներին հարցնելով առաջին հերթին, հարցնելով թե ինչքանով են այդտեղ տեղյակ կլինի ԱԱԾ-ն թե կառավարությունը այստեղ տիրող իրավիճակից, որովհետև կարելի է իհարկե ըմբռնել, հասկանալ, որ նախահարձակ կողմը իր ամբողջ ուժով է, ամբողջ թափով է հարձակվել, բայց որ այս կողմից էլ ընդհանրապես ոչ մի քայլ ձեռք չեն առնի, դա մի քիչ ինձ համար գոնե ամենասկզբում մտահոգության տեղիք էր տալիս, հետո ընթացքում արդեն էլի բաներ ես տեսնում, գործողությունները զուգակցում, համակցում ես ու տեսնում ես ինչքան ամեն ինչ լավ էր դասավորված, գնում է ու տանում է դեպի պարտություն։ Իմիջիալից ես ասեմ 23 օր մնացի այնտեղ, այդ 20 օր պիտի մնայինք ու մեզ երկրապահը ինքը իր մեջ հերթափոխ է կազմակերպում, այսինքն ոչ վայեն կամ մոբի հետ, ոչ մոբիլիզացիոն ուժերի հետ, ոչ բանակի հետ, խնդիր չունի, ինքը իր անձնակազմով է հերթափոխանում, պիտի իջնեինք հերթափոխի, մի քիչ հանգստանայինք, էլի բարձրանայինք, 20 օրվա տեղը այնպես տասես 23 օր մնացենք, որովհետև մեքենան չէր կարողանում առաջնագիծ գար, ռմբակոծվում էր թեժ, ամբողջ տարածքը, այդ ընթացքում արդեն ամեն դեպքում հույսս չէի կորցնում, ասում եմ երևի ծրագրավորում են ինչ-որ պլաններ կա հակահարձակման, որովհետև հակահարձակման գործողություններ վստահ եմ կարելի էր իրականացնել գոնե 20 օր անց։ Հետո մտածում էի լավ, երևի այդ հակահարձակման գործողությունը դե ամեն դեպքում լավատես ես փորձում լինել, հակահարձակման գործողությունը երևի այնքան ծավալուն լինի ու այնքան ասենք մի քայլով որոշեն ավարտել, եղավ եք հակահարձակ գործողությունները։ Մինչև այսօր հույս ունեմ, որ հակահարձակում կլինի գոնե դիվանագիտական հարթությունում։ Իսկ ինչ ես կարծում, ում մեղքով չեղավ այդ հակահարված գործողությունները։ Ոչ միայն խոսքը հակահարձակման մասին է այստեղ, հակահարձակում ես այս դեպքում, հա, այդ բառն եմ օգտագործում, բայց երկրորդ մասով, տարբեր բաների մասին չեմ մտածում էի գոնե կլինեն լուծումներ, լավ, մենք կռվում ենք ոչ թե Ադրբեջանի ունեցածի հետ միայն, այլ նրան օգնում է Թուրքիան, Իսրայելը, չգիտեմ, Պակիստանը, մի խոսքով, էլ չխոսենք եւ ահաբեկիչներ, այո, ահաբեկչական խմբերի մասին, լավ, այս բոլորը կռվում են ու բավականին բարդ է հիմա մեր մոտ իրավիճակը, այս դեպքում ես մտածում էի երևի այն պրոքսի պատերազմի սիստեմը սկսեն ավելի ճիշտ օգտագործել, այսինքն փոքր խմբերով փորձենք անցնել թշնամու թիկունք ու այնտեղ որոշակի գործողություններ ծավալենք, որովհետև իրենք հիմնականում կենթանի ուժը շատ քիչ էին օգտագործում էին ավելի շատ տեխնիկան, իսկ տեխնիկան շրջանցել պիտի որ հնարավոր լիներ, էլի, թեկուզ հենց նույն մարդկային ուժով, ամեն դեպքում գոնե մեր հետախույզները, եթե ամեն խմբում 5-10 հոգանոց ջոկատներ ձևավորվեին ու լիներ գոնե մի հետախույզ, հաստատ տղերքը բոլորն էլ պատրաստ էին լուրջ գործողությունների անցնելու, այսինքն կարող է դառնալ պարտիզանական կռվի նման ինքը մաշացնող պատերազմ ու երկարատև ու ամեն ինչ տանում էր հենց դրան իմիջիայլոց, ամենասկզբում կարծեմ այստեղ էլ խոսակցություններ եղել են, որ մենք մտնում ենք երկարատև պատերազմի փուլ, ես դա հասկանում եի այդպես, բայց ամեն դեպքում լուրջ ոչ մի
գործողություն չի իրականացվել, ամեն մեկը պաշտպանվել Դնել ջան, ուզում եմ որ անկեղծ պատասխանես։ Ինչ ես կարծում, ինչի չի կատարվել։ Դա կառավարական հրաման է եղել, ավելի վերևից է կառավարվել, թե դա եղել է բանակի մեջ վերևներից հրահանգված, թե դա եղել է հրամանատարների անձնական նախաձեռնությունը, որ դու ինչպես ասեցիր, տարել է այս պատերազմի այս ավարտը ունենալու այս ընթացքին։ Երրորդ տարբերակը միանգամից բացառենք կամ միացնենք առաջին տարբերակին, որովհետև երկրորդ տարբերակում եթե ասում ենք վերևից ինչ որ բաներ, չէ, ես դրան հակված չեմ, որովհետև վերևիցը նո, այսօր հասկանում ենք այսօրվա կառավարությունը, չէ, պատերազմի ժամանակ գործող կառավարությունը, բայց գեներալների 90%-ը իհարկե շատ վատ է, երբ որ զինվորականը զբաղվում է քաղաքականությամբ, բայց հասկանալի պատճառներով մեր համահայկական հեղափոխությունից հետո իրենք միշտ դրսևորել են իրենց դեմ Նիկոլ Փաշինյանի ու իր կառավարության դեմ, արտահայտվել են պարզ դրա մասին միշտ, ընդհուպ միջև ես կարող եմ օրինակ բերել Վիտալի Բալասանյանը, ով որ նախագահի ընտրությունների տեխնացու էր Արցախում հենց անցյալ տարի ու ամենահասարակ հարցին լրագրողի թե ինչպես է տեսնում Արցախի ապագան նա ուղիղ տեքստով պատասխանեց, ասեց մենք Արցախի ապագան տեսնում ենք միայն Ռուսաստանի կազմում։ Ես կրկնում եմ, սա ոչ թե իր ասածից վերցրած իմ պատկերացումն է, այլ ուղիղ այն նախադասությունն է, որը ասել է նա ու ես կրկնում եմ հիմա։ Ու Վիտալի, հա, ասեմ այսպես, ուրեմն Արցախի իրականությունը մի փոքր այլ է Երևանյան իրականությունից, մենք սխալ ենք անում, երբ որ դատում ենք այստեղ նստած կամ ուրիշ տեղում նստած։ Արցախի իրականությունը այլ է, այնտեղի ավանդույթները նիստուկածը այլ են։ Ուրեմն ես իմ կարծիքով տեղի ա ունեցել ցանցային դավաճանություն հանուն պարտության, որը կբերեր նրանց իշխանության։ Ցանցային դավաճան, այսինքն ոչ թե դավաճանել են 5 հոգի, մի հոգի, 10 հոգի, այստեղ քանակը չի կարևոր։ Ցանցային իրենք համախմբված աշխատել են, համախմբված անգամ կան ու կարող է այդ ընթացքում շատերը կամա թե ակամա են եղել դրա մասնակիցը, բայց այդ ամեն ինչը ես վստահ եմ ուղղակի, ինչքան էլ որ սա իմ կարծիքն է, իմ կարծիքը այս դեպքում միևնույնն է ավելի կարծր է, որ այս ամեն ինչը ղեկավարվել է, կառավարվել է կոնկրետ մի տեղից, որ տեղի անունը կարելի ասել Ստեփանակերտ կամ Ստեփանակերտի տարածքներին հարող բունկերն է, որտեղ որ շատ էին գտնվում իմ նշված մարդիկ, սկսած Մոսեից, ով որ չգիտես ինչի ելույթ է ունենում հետո ասում է բա Նիկոլ Փաշինյանը չէ, իսկ դու գեներալ ես մի ամբողջ, իսկ քո գործողությունը որն է եղել։ Չէ, բանակ եք ղեկավարում դուք վերջը գալ ու կառավարության վրա գցել մեղադրանք, դա մի փոքր կներեք, բայց սա ես մի քիչ թերահաս մարդու արտահայտություն եմ համարում, մանավանդ որ Մոսեին շատ լավ ճանաչում եմ դեռ մարդու բանից, երբ որ ես 97-99 թվականներին ծառայում էի Արցախում, իմիջիալոց ասեմ, այնտեղ մի քանի չաստ եմ տեղափոխվել, տենց է ստացվել ինձ մոտ ու իր ենթակայության տակ եմ ստիպված եղել ծառայել, ես կարող եմ բաներ պատմել, որ ոչ մեկի անգամ երևակայությունների մեջ դա չի կարող։ Պատմի, ուզում ենք չտեղավորվի, պատմի, մենք հենց այդ ենք ուզում իմանալ։ Օրինակ Մոսին երբ որ եկավ Ասկերանի պոլկ, արդեն կամանդիր պարկա, միջև դա ինքը Մարտունու բանն էր, Զորամասի հրամանատարներ, կներես, որ ես բառերը կոչումները ռուսերեն եմ ասում, մեր ժամանակ դեռ ընդունված է ռուսերեն ասել, դրա համար հայերեն։ Չէ, դու ասա, մենք ընդունում ենք էդի, գնել ջան, ասա։ Առաջին թե երկրորդ օրը ամբողջ չաստին Զորամասին շարեց, մի 3 հոգի ինչ որ դանդաղ էին մոտենում, ուղղակի որպես չաստի հրամանատար բոլորին պարկացրեց պոլի, ասֆալտի ու ստիպել է, որպեսզի սողալով դրան ասում ենք պապլացուսկի, սողալով դրան ճաշարեն հաց ուտելու։ Ամբողջ 3000 հոգանոց զորագնդին։ Այսի պատերազմի շրջանում։ Չէ, ծառայության եմ։ Ծառայության, հա։ Սա ես ամենապրիմիտիվ բանն եմ ասում, երևի դրանով ինքը փորձում էր մեր մարտական ոգին բարձրացնել, չգիտեմ, իր մասնագիտական տվյալների։ Կամ էլ հակառակը կոտրեր։ Ես դրա համար ճակերտներով եմ դա ասում։ Էլ չասեմ թե Արցախում
ինչ գնդեր են եղել, իմ ամենավերջի տեղը, որտեղ որ ես ծառայել եմ, դրա մասին ոչ միտեղ տեղեկություն չկա, այդ այնտեղ եղել են շատ քիչ զինվորներ, ես չեմ ուզում հիմա բարձրաձայնեմ, ես այդ քաղաքակարգը պահելու եմ մինչև վերջ ու օգտագործելու եմ ամենակարևոր տեղը, որտեղ որ խաթարվել է մարդու հայրենիքին ծառայելու իրավունքը։ Ես այդտեղ տեղ եմ վերջում ծառայել, ու այդ տեղի անունը հիմա չեմ բարձրաձայնում, մանավանդ որ այդ տեղը արդեն ինչպես է խաթարվել այդ իրավունքը։ Ինչպես։ Ինչպես է խաթարվել այդ իրավունքը, ինչ արվել կոնկրետ։ Դա թող առայժմ մնա փոքրիկ գաղտնիք, շատ հնարավոր է հետագայում ինձ պետք է դրա համար հիմա չեմ բարձրաձայնի, բայց մի օր հարկավորության դեպքում անպայման ասելու եմ, հիմա իմ ծառայակից ընկերներն էլ երևի դիտում են ու շատ լավ փայլուն հասկանում են թե խոսքը որ տեղի մասին է, բայց դա դնենք մի կողմ, այդ ժամանակներին եմ լսել եւ Վիտալի Բալասանյանի մասին իմիջիալոց այն ժամանակ իսկապես նրան ընդունում էինք որպես հերոսական կերպարի, դե չէինք ճանաչում, ինչպես ասում էին, այդպես ընդունում էինք, հավատում եմ, որ պատերազմի տարիների 90-ականների կարող է լավ կրվել ու այդպես հերոսի կոչում ձեռք է բերել, բայց ամեն դեպքում արգելի Քրիստին է։ Ես միշտ ասել եմ, եթե այն հերոսը պիտի գնա պատերազմ, հերոսանա, հետո հետ գա այդ նույն ժողովրդի ում համար որ գնացել է պատերազմ, այդ նույն ժողովրդի արունը խմի, ինքը դադարում է կոչվել հերոս։ Ով ուզում է Ես միշտ ասում եմ, մարդիկ շատ պատահական էլ կարող են հերոսանալ, ճիշտ տեղում, ճիշտ ժամանակին գտնվելով ռեակցիայի բնույթով, այսպես ասած, բայց հերոսի նման ապրելը դա ջանքեր է պահանջում եւ ամեն մեկը չի որ դրան ընդունակ է։ Այսինքն ամենադժվար գործը աշխարհում հերոսի պես ապրելն է։ Օրինակ, անձամբ ես իմ աշխով չեմ տեսել, բայց ամբողջ Արցախում այս պատերազմի ժամանակ այդ լուրերը պատտվում էին, որ Վիտալի Բալասանյանը կամ իր կողմից հրահանգվող խմբեր կան, որոնք որ դիտավորյալ պատտվում են առաջնագծով ու խոչապետ տարածում։ Ու այդ մարդիկ ենթարկվում են կոնկրետ Վիտալի Բալասանյանին։ Այսպիսի բան լսել եմ, անձամբ չեմ տեսել։ Այսինքն կարանք եզրակացնենք, որ այս պատերազմը ունեցավ այս ընթացքը, որովհետև Ստեփանակերտի գեներալների, Ստեփանակերտում գտնվող գեներալների մեծամասնությունը չեն կատարել հրահանգներ կամ կատարել են հակառակ հայկական շահից բխող հրահանգներ եւ նաեւ խոճապ են տարածել բանակում կոնկրետ մարդիկ։ Մի պատմություն կա, ես դա պատմել եմ, բայց հիմա այստեղ էլ կպատմեմ։ Անունն էլ եմ տվել գեներալ Կոմիտաս Մուրադյանի, ուրեմն Ջաբրայելում մենք մեր վաշտը մի պահ այսպես մի 4-5 մասի էր բաժանվել, այդպես էր ստացվել։ Տղերքը Ջաբրայելի պոլկից դուրս գալուց, երբ որ մենք Ջաբրայելի պոլկում էինք դեռ բոլորս, այդ ժամանակվանից սկսած մեր ձեռքում եղել է հիմնականում ԱԿՄ տեսակի հրացան, ՊԿ եւ ՌՊԿ։ Չգիտեմ ռուսերեն ասել ինչքանով է հիմա հարմար։ Չէ, ճիշտ է, ասա ես ուղղակի այդ զենքերից այդքան բան չեմ, բայց ասեք։ Հա, այսինքն դրանցով չես կարող տեխնիկայի դեմ կռվել։ Կարող ես, բայց բախտի գործոնել պիտի լինի, որ շատ կրակելուց այն ամենաճիշտ տեղը միամիտ կպնի ու սենց ինչ-որ բան, ամեն դեպքում դրանով չեն կռվում տեխնիկայի դեմ։ Ուրեմն ասում ենք լավ, գրանտ ամի ոտ որ բան, տանկը հնարավոր լինի խփել, կամ ԱԳՍ, որը որ շատ հիանալի զենք է, մուխա, որով նույնպես մի խոսքով, տեխնիկայի դեմ կռվելու գոնե ամենա մինիմալ զենքերի մասն եմ խոսում, ես դեռ լուրջ անուններ չեմ տալիս զենքերի, ասում ենք տենց զենք չկա, մանավանդ որ մեր վաշտում կային մարդիկ, ովքեր տիրապետում են այդ զենքերին։ Չի եղել տենց բան, ասում ենք չկա, ինչ կա էսա, իբր Պայեստի դռները բաց է, հետո պարզվում է, երբ որ արդեն թուրքերը ամսի 5-ին կարծեմ թե 6-ին, 5-ին կարծեմ 4-ին, կներեց էլ, որ օրերը խառնում են Պրիստինա ջան։ Մի խոսքով այն առաջին անգամը, որ թուրքերը արդեն մտնում են Ջաբրայել, վերջինը այնտեղից դուրս է եկել մեր Ռոմիկը Մխիթարյան, մեր հրամանատարը, մի խումբ մեր տղերքով, իսկ կոնկրետ ես մի քանի օկով գտնվում էինք Հորադիզում այդ պահին, ու մի քանիսը ամեն մեկը միտեղ։ Մի խոսքով դուրս գալուց հենց այդտեղ էլ մենք ունեցել ենք
մի խոսքով դժվարություններ, կորուստի ձևով նաև, ուրեմն դուրս գալուց մյուս պայաստի տռները ջարդում են, տեսնում են ինչ զենք չկա, ամեն ինչ ուղղակի լցրած է, անգամ չորնի ստրիլը, որով կարելի է ինքնաթիռ խփել, հասկանում եք, անգամ տղերք են եղել, որ իրանց աչքով տեսել են զորամասի հետնամասում արկղով զինգրքույկներ վառված զինգրքույկներ։ Մենք հիմա կարող ենք, չէ՞, մոտավորապես ենթադրել։ Ինչ ենք ենթադրում։ Անձամբ ենթադրությունների Այնքան մի քիչ հեռու եմ տենց բաներից, ենթադրենք իրար հետ գնել ջան։ Անձամբ ենթադրությունների մի ամբողջ կույտ կարող եմ առաջարկել, ընտրենք միասին, թե որը ավելի իրականությանը մոտիկ կլինի։ Զինվորական գրքույկը ընդհանրապես գտնվում է զինվորի մոտ։ Արկղով զինվորական գրքույկները մի վայրում վառած։ Մենք այսօր ունենք անհայտ կորածներ։ Մենք այսօր ունենք չափից դուրս շատ գերիներ։ Մենք այսօր ունենք զոհեր, ում շատ դժվար ենք կարողանում, այսօր շատ լուրջ դժվարություններ են ու ժամանակատար է, այդ բառը չեմ կարողանում հիշել, ճանաչել, թե Դենկայով, հա։ Այս ամեն ինչը ու եթե գումարում ենք այս ամեն ինչին, որ առաջին օրվանից 2020 թվին ոչ ռացիա ենք ունեցել, ոչ քարտեզ, գոնե տեղանքի։ 2020 թվին ռացիա։ Իմիջայլոց այն օրը մենք որ զրուցում ենք իրար հետ, գերիների պահով ինձ մի բան էին ասել, դու հակադարձեցիր դրան, հիշեմ ուղակի, երբ որ ես ասեցի ինձ ասել են, որ մեր տղաներին, ասենք 30-40 ադրբեջանցիներ կարողացել են 30-40 հոգի գերի վերցնեն, այդքան մենք անպատրաստ ենք եղել, մեր բանակը, դու ինձ հակադարձեցիր ու ասեցիր, չէ, մեր տղաները պատրաստ են եղել, բայց այս հարցը կարելի է դիտարկել ուրիշ տեսանկյունից, ինչպիսի ինֆորմացիա են նրանց տվել, որ նրանք գերի են ընկել։ Այսինքն, եթե 40 հոգի ադրբեջանցին ասա 40 հոգի հայի վրա, ուն հետևից դու չգիտես թիկունքդ ով է, քեզ ինֆորմացիա հայը չի տվել, դու չգիտես թիկունքից քանի հոգի կամ քեզ ասել են թիկունքից առաջից շրջապատված ես 1000 հոգյանոց զորքով, այդ ժամանակ դու ասացիր, որ գերի վերցնելը այդ էլ այդքան էլ բան չի, այսինքն ստեղ ոչ թե զինվորի պատրաստականությունն է, այլ ինֆորմացիայի մանիպուլյացիան, որով կարողացել են մեր տղաներին խաբեն։ Հիմա որ ռացիայի մասով դու ասում ես, իմ համար պատկերը սկսում է հստակեցվել, այսինքն հնարավոր է որ ռացիա դիտմամբ չեն տվել զինվորներին, որպես նրանք տեղեկացված չլինեն, մտածեն շրջափակման մեջ են եւ հանձնվեն այլիշ թիկունքում հնարավոր է եղել են մեր տղաները եւ կարան դրանք գերի չունենան։ Քրիստինե ջան, իլերում են հենց այդ խոսակցությունը, ես ասեմ, փառք ու պատիվ իսկապես բոլոր մեր զինվորներին, որովհետեւ այս պատերազմը ցույց տվեց, որ մենք ունենք հրաշալի զինվորներ եւ ցավոք սրտի չունենք հրամ կազմ կամ ապիկար գեներալներ, այո, կամ որպեսի հանկարծ վիրավորած չլինեմ, որովհետեւ կային հրամանատարներ, ովքեր անձնուրաց կերպով ուղակի զինվորի կողքից մի քայլ անգամ չեն արել, բայց ցավոք սրտի նրանք կամ քիչ էին, կամ հենց առաջին օրերից արդեն պրիցելի տակ էին։ Այսինքն նրանց ապրելու հավանականությունը արդեն իսկ ամենասկզբից փոքրացել էր, այնինչ թիկունքում խելքից դուրս շատ գեներալներ ունենք։ Ես հիմա հասարակ հարց եմ տա, եկեք պաշտպանության նախարարության կայքը մտնենք, տեսնենք մենք քանի զինվոր ունենք ու քանի սպա։ Ամեն 3 զինվորի վրա մի սպա կա։ Ու այդքան աշխատավարձ ստացող, ամենակիչն ես ուռճացրած տիվ եմ ասում, դեռ կարող ամեն 2-ին մի սպա հասնել, անոմալ երևույթներ գոյություն են, ու այո 40, հիմա ես ասեմ, կենթանի ուժ որպես, որ թուրքերը գալիս էին, Քրիստինե ջան, դուք չեք պատկերացնի, ոնց էին տղերքը կայտարանում, հեսա թուրքերը գալիս են, որ լսել ենք, որ բոյա լինելու, էլի կռիվան, որ հազիվ մեր ավտոմատները մեզ պետք է լինելու, հասկանում եք, ու ինչ հրմշտոց էր սկսվում,
ով պիտի մնա թիկունքում, ով պիտի գաբի վտա, հետո այն մյուսը կապ կռիվ էր սկսվում հայերի մեջ։ Այսինքն ու հազիվ թուրք է գալու։ Հասկանում եք, որովհետև շատ քիչ էին իրենք կենտրոնի ուժ օգտագործում, հիմնականում ժամը երևի մի $10 միլիոն արագությամբ կարկուտ էր թափվում գլխներից ու խառը խշտիկ։ Իմիջիայլոց իրանք առաջին 1-2 օրը մաքսիմում որ կարողացել են շատ ճիշտ կերպով կրակել, որովհետև դրանից հետո ընդհանրապես ուղղակի խառը լցնում էին։ Որ ոնց չլինի կկպնի այս բանով, էլի։ Միշտ չէր իմանում, էլի, որ կողմ կարելի է գնալ, որպեսզի չմնար սնարյադի տակ, որովհետև ասենք օրինակ 5 կռվողները ասում են, եթե այստեղ սնարյադ է ընկել, այդտեղ պիտի գազ կանգնես ավելի լավ է, որովհետև երկրորդ անգամ նույն տեղը հավանականությունը քիչ է որ կընկնի, չէ՞։ Այստեղ կապ չուներ, ինչ ուզում ես արա, այնպես որ հիմնականում կանգնած էինք մնում, որովհետև ինչ տարբերություն իմաստեղ ենք, թե 10 մետր են կողմ նույն բանն էր լինելու, էլի։ Ներողություն։ Այսինքն այդ մարտունակությունը տղերքի մեջ որ կար, նրանց գերի վերցնել, ես ասեմ 40 հոգին էդի նենց թիվ է, ես ճիշտ ասած այդ ինֆորմացիան չգիտեմ որտեղից է, ինչքանով է դա իրական, բայց 40 հայ տղա զենքները ձեռքը, էդի նենց թիվ է, որ շատ կենթանի ուժ պիտի գար, որպեսի գոնե սպանեն, ես էլ չեմ խոսում գերի վերցնելու։ Ու հաշվի առնելով էլ մարտունակությունը, հաշվի առնելով, որ հա, օրինակ կոնկրետ այդ կողմից ավտոմատ PKR դեպքում փամփուշտների պակաս չի եղել։ Սա ֆիքս ենք, չի եղել։ Բայց զինատեսակների պակաս եղել է, մասնագետների պակաս է։ Մասնագետների մասին հիմա ասեմ, սա կարող ենք որակել դավաճանություն, թե ոչ, օրինակ եմ բերում։ Մոբիլիզացիոն ուժեր են գալիս Հայաստանից մտնում են Արցախի տարածք, կոնկրետ Ղուբատլուի տարածքում, որտեղ որ կանգնած է այդ գեներալի անունը, Քոչունց, գեներալ Քոչունցը, ով գրուզավիկով եկած մոբիլիզացիոն ուժերին ուղղակի, բարև ձեզ, այն զենքը բարձրացեք, ուղղակի տանում է առաջնագիծ, առանց գոնե մի հատ հարցնելու, կարող է մեջներդ ֆագոտչիկ լինի, կարող է մեջներդ չգիտեմ, 1000 ուրիշ զենք գոյություն։ Մասնագիտացված մարդիկ, այո, որ կարելի ավելի խելացի։ Ուղիղ առաջնագիծ ԱԿՍ-ով։ Սա, ասենք, պարտադիր է գեներալ լինել կամ զինվորական, որ հասկանալ, որ դա հիմարություն է։ Ու ինչքան տղերք են եկել, ինչքան տղերք են։ Ես ասում եմ, այնտեղ ես ասում եմ, մոնթեն հիմա ողջ լիներ, ուրախությունից կլացեր ուրախությունից, որովհետև եթե 90-ականներին շատ մեծ դժվարությամբ էին զորք հասցնում նման առաջնորդներին, այս դեպքում եկել են, սաղ գալիս են, դու իրանց ուղղակի հանում մցնում ես տարկուտի տակ, մի անգամից տանում ես այնտեղ, որտեղ որ լցնում են, ինչ իմաստ ունի, ու առանց հարցնելու թե ով է, հա իմ ձեռքում ավտոմատ է, ես համաձայն եմ, որովհետև դրանից բացի ոչ մի բան կյանքիս մեջ չեմ կրակել, ես համաձայն եմ դրան, բայց այնտեղ պետքական մարդիկ կան։ Այո։ Անգամ չէին էլ ուզում հարցնել, գոնե կապավորներին առանձնացնեին, գոնե չգիտեմ, 1000 գոնե կա։ Այս ամեն ինչը, եթե մարդը կրում է գեներալի ուսադիրներ, ու այս պրիմիտիվ քայլերը անգամ չի արել, ես այդտեղ վստահորեն տեսնում եմ դիտավորություն։ Եթե կա դիտավորություն, ուրեմն դա արդեն դավաճանություն։ Ես քո հետ համաձայն եմ, բան ջան, Գնել ջան, մի հատ հարց տամ քեզ, էլի, որ ինձ շատ է հուզում։ Ասում են, որ մենք այս պատերազմը ոչ թե պարտվեցինք, այլ ժամանակավորապես, այսպես ասած, միավորների գերակայությունը նրանց մոտ է, ժամանակավորապես։ Հիմա ինչ այս ընթացքը որ ստացավ, ասում են, սրա պատճառն էր, որ թշնամին ուներ դրոններ, մենք չունեինք եւ այլն։ Կարծում ես դրոնները դարձան այն կարևոր գործոնը, որ պատերազմը ունեցավ այս ընթացքը եւ եթե կարելի էր ինչ-որ բան փոխել, ինչ կարելի էր փոխել, որ չլիներ այս ընթացքը։ Երբ որ արդեն պատերազմը սկսվել էր։ Այո։
Դրոններից սկսենք։ Կարծում ես դրոնները գլխավոր դեր խաղացին այս պատերազմի այս տեսակետում։ Դա միանշանակ։ Այսինքն, եթե մենք ունենանք դրոններ, կարանք հավասարվենք այս հարցով։ Տես Քրիստինե ջան, չէ, պատերազմը այդպես չեն անում։ Պատերազմը իմ կարծիքով, տեսեք, օրինակ վերջերս վերջերս չէ, 20 տարի սիրում են այս բաներից խոսալ, թե Լևոն Տեր-Պետրոսյանը, նայեք, հաղթած նախագահ, ես համաձայն չեմ դրա հետ, որովհետև 90-ականներին մեր տղերքն են էլի հաղթել, այսինքն զինվորը հաղթել է, դիվանագիտությունը պարտվել։ Իսկ եթե դիվանագիտությունը պարտվել է, ուզի թե չուզի զինվորի հաղթանակածը մի օր ջուրնադինա։ Այս դեպքում ցավոք սրտի մեծ զոհեր է։ Ուրեմն մեր դիվանագիտությունը պարտվել է դեռ 90-ականներին։ Դրանից հետո, եթե մենք փորձենք գտնել մեղավորներ, առաջինը ես կմեղադրեմ մեզ բոլորիս։ Մենք եղել ենք շատ վատ քաղաքացիներ մեր երկրի համար։ Մենք չենք եղել հետևողական։ Իմիջիայլոց ցավոք սրտի ես պիտի ասեմ, որ հիմա էլ նկատվում է նման տենդենց, օրինակ, սա գիտենք, որ ինչ-որ խոսակցություններ կա, գումարներ են արանքը կորել, ինչ-որ տեխնիկաներ են արանքը կորել, ինչ-որ օգնություններ են արանքը կորել, ես ճիշտ է, ամեն ասեկոսե չեմ ընդունում հենց հալածի ուղի տեղ, բայց որ նման բաներ կա, դրան հավատում եմ, որովհետև գոնես պատերազմում ընդհանուր առմամբ վատ չէր հասնում համեմատած, բայց միևնույնն է էլի արանքի ինչ-որ կորած բաներ կա։ Հիմի օրինակ, X մարդը ինձ ասում է, սենց բան ա կորել։ Ասում եմ, ախպեր, իսկ ինչի չես գալիս եմ գնաց հետևից։ Ասում եմ, դրա ասենք, որդ է գնաց գտնես, ում բա։ Մենք դրանով արդեն դնում ենք առաջին անկյունակարը վաղը էլի պարտվելու։ Որովհետև, այո, ճիշտ ես, եթե մենք հետևողական աշխատանք չտանենք, չպատժենք դավաճաններին, գողերին, թալանչիներին եւ այլն, մենք հիմնակարը դնում ենք, որ դա նորից կրկնվի։ Հիմա այն գեներալը, որ վախեցել է, դա միշտ չի, որ կառավարության գործառույթն է, դա քաղաքացիական մտածելակերպ, ապրելակերպն է։ Ես վստահ եմ, որ օրինակ, եթե Ամերիկայում նման մի բան լինի, կառավարությունը չի էլ հասցնի պարզի։ Ժողովուրդը առաջին հերթին արդեն հանրության մեջ դա արդեն այն կերպով կդիտարկվի, որ կառավարությունը ուզի, թե չուզի միևնույնն է տեղի կունենա, ինչ որ օրենքով պիտի տեղի ունենա։ Իսկ մենք մի քիչ վատ քաղաքացի ենք։ Մենք սիրում ենք բարթել սրա նրա վրա մեղքը։ Իհարկե, հա, մեղավորներ կան, բայց պետք է նաև մեզ վրա նայենք ու մեր դեպքում էլ մի քիչ արդար լինենք։ Մեզ քննարկելու դեպքում էլ արդար։ Երբ որ ես 2016 թվականից սկսեցի սենց վիդեոներով, այն ժամանակ լայվեր չկար, վիդեոներ էր, խոսել հասարակության հետ, ես միշտ էդ էի ասում, քանի որ ես երբ որ եկա Հայաստան 2016 թվականներ, ում հետ խոսում էի, բոլորը ասում էին, վատա, տաքսիստների հետ էի խոսում, մարշրուտկաների մեջ էին նստում, ժողովուրդ հետ խոսում, կասկադում գնում են դե բոլորը նստած են, իրանց հետ զրուցում էի, ես ուսումնասիրում էի, մարդկանց ուսումնասիրում էի, թե ինչ հոգեվիճակի մեջ են մարդիկ, քանի որ երկար տարիներ չի եղել Հայաստան, 14 տարի չի եղել Հայաստանում, ու ուզում էի հասկանալ Ինչ են զգում մարդիկ, ինչ են մտածում մարդիկ Հայաստանի հասարակությունում։ Ես գնում եմ մարզեր, գնում էի քաղաքի տարբեր տեղեր, ծանոթանում եմ մարդկանց, պատահական մարդկանց հետ զրուցում էի, հարցնում էի, ինչ եք կարծում, ինչ է կատարվում եւ այլն։ Ու կարող եմ ընդհանրացված մի նախադասությամբ ասել, բոլորի ասածը, որ շատ վատ է, ահա որ վատ է Հայաստանի վիճակը, եւ քաղաքական, եւ տնտեսական, եւ բարոյական, եւ օրինական, ամեն տեսակ, ամեն ոլորտում, չկա տենց ոլորտ, որ լավ է, բայց մենք ոչ մի բան չենք կարող անենք, ուղղակի անհույս է այս սիտուացիան։ Այսինքն շատ անհույս վիճակ էր։ Ու ես ինձ համար դա, գիտեք, երբ որ մարդը հույսը կորցնում է, արդեն պարտված է։ Նույնիսկ եթե դուռը բաց է, բայց կալանավոր է, հույս չունի, որ ինքը փրկվելու է, ինչքան լուսամուտ դուռը լուսամուտ բաց լինի, ինքը երբեք դուրս չի գա այդ դռնով։ Ինքը արդեն գիտի, որ ինքը չի կարա դուրս գա։ Հիմա ինձ պետք է փոխել դա։ Եվ դրա համար, երբ որ ես սկսեցի վիդեոներ անել ու իմ ստիլը այն ժամանակ մի քիչ ուրիշ էր, որտեղ ես միշտ տեսնում եմ ինչպես մեր խոսակցության ժամանակ այն անգամ էլ ասեցի, որտեղ կա բաց,
ես սկսում եմ լցնել այդ բացը, որպեսզի հավասարվի, հարթվի եւ ճանապարհը հարթ լինի։ Եվ բացը այն ժամանակ է, որ ես ոչինչ չեմ կարող անել, մեկը մի բան ասի, այդ մարդու գլուխը կուտեն եւ այլն։ Եվ ես սկսեցի ասել ու իմ օրինակով մարդիկ տեսան, որ գլուխ ուտելու տարբերակը այնքան էլ տենց չի, եթե արվում է ճիշտ։ Հիմա այդ անհույս վիճակը կոտրվեց 2018 թվականի հեղափոխության ժամանակ, երբ որ ամեն մարդ հասկացավ, որ ինքը մենակ իր մի ձայնը, ինքը որպես անհատ, որպես քաղաքացի, կարա փոխի իր երկրի ճակատագիրը։ Լինելով հետևողական, լինելով միասնական, լինելով հետևողական եւ լինելով գաղափարական։ Այսինքն չարեցի, որովհետև իմ խանութ իմ ձեռից վերցրել են, չարեցի, որովհետև համալսարանում ինձանից կաշառք են ուզում, չարեցի, որովհետև ինձ աշխատանք ընդունելու համար են կաշառք ուզում, չարեցի, որովհետև ասենք ես այսօր, չգիտեմ, հարևանիս հետ խնդիր ունեմ, արեցինք, որովհետև բոլորիս համար, բոլորիս ուզածը գաղափարականներ, մենք ուզում ենք կերտել ուրեմն դեմոկրատական, մաքուր, իրավական Հայաստան։ Այսինքն միավորվեցին գաղափարի շուրջ եւ ամեն անհատի ձայնը ամեն մեկը կարեւորություն ներկայացրեց։ Հիմա որ գալիս ենք հասնում ենք այս պահին, հա, այս իրավիճակին։ Երբ որ մարդկանց մեջ խոճապ են դնում, ուրեմն բանակի մեջ, այսինքն կոտրում են միասնականությունը, այսինքն կոտրում են մարդու գաղափարախոսությունը։ Երբ որ ասում են, որ հողերը հանձնել են, այդ մարդու մոտ արդեն սկսում է հասունանալ անհույս վիճակ, որ ինքը ինչ պիտի անի, ինքը որպես անհատ արդեն չի կարող ոչ մի բան փոխի, քանի որ արդեն ամեն ինչ հանձնված է։ Այսինքն իմիջայլոց մեկից շատերը հենց դրա պատճառով էլ հետ վերադարձան, որովհետև տեսնում էին, որ հա, եթե մենք ունենք ուղիղ մեր վաշտի հրամանատար, ով իսկապես իր գործը փայլուն է կատարել ու շարունակում կատարել, որովհետև այս պահին էլ նա գտնվում է դիրքերում, խոսքը Ռոմիկ Մխիթարյանի մասին է, գտնվում է դիրքերում, իսկ ձնն էլ իր գործը արել է, միևնույնն է հասնում ամեն ինչը տեղում պահել, կարգավորել, չնայած ամենատարբեր խնդիրներին, այդ պատերազմյան խնդիրներին, դա էլ իր յուրահատկությունները ունի, ամեն դեպքում ընդհանուր հրամկազմին չվստահելով շատերը հետ եկան, ոչ թե փախան, այլ Լքեցին, դե որ հանձնվածա ինչ անենք էլ մնանք։ Եվ կռվողի հոգին է բարձր, եթե հոգի կոտրված է, ինչ ուզում է տեղի ունենա, դու չես կարող կռիվ տալ, էլ չես կարող։ Զինվորի օգտակարության գործակցի այդ բանի մեջ ամենաառաջին տեղում սանդղակի մեջ, առաջին տեղում բարեհոգեբանական վիճակն է։ Հիմա եւ տեխնիկական, չմոռանանք դրոնները եւ տեխնիկական։ Զուգահեռ անցկացնենք այսօրվա իրականության հետ, տեսեք, այսօր ինչքան կեղծիքներ են լցվում, չէ Facebook, հիմա դեռ հələ պատերազմ էլ չի, տունը նստած ենք, մեկ էլ նայում ենք էսի, հենի, ներվենանում ենք, պահան լինում, շպրտում ենք երախոսը, դուրս ենք գալիս, չգիտեմ, ինչ ասես անում, դե պատկերացրեք, չնայած որ կարանք ունենք բոլոր հնարավորությունները ճշտելու տվյալ նորության իսկությունը, չէ։ Հիմա պատկերացնենք առաջնագծում Որտեղ որ դու ոչ մի ինֆորմացիայի իսկություն ճշտելու հնարավորություն չունես ու այս նույն մակարդակի խառը խշտիկ բաներ են խոսում։ Ու ասեմ ավելին ֆիզուլիում երկու անգամ նես տարածվեց, որ մենք շրջափակման մեջ ենք, որ լրջությունը չպատկերացնեմ, բայց պարզվեց, որ տես բան չկա։ Մինչև կապ էինք տալիս, մինչև մեկնել մի 3 կիլոմետր է, որ արդեն էլ կապ չկա, պիտի ոտով գնալ ճշտեր գար, մինչև գարս էլ արդեն հասկանում ենք, որ ոչ մի ոտով ճշտելը ավելի հեշտ է, քան կապ հաստատելը, խայտարակ վիճակ է։ Ասեմ Քրիստինե ջան, բանը պատմություններ կան, ինձ արդեն ոչ մի պատմություն չի զարմացնում, ուրեմն մի երկու օր առաջ Երեք հենց ինձ պատմում է մեր ընկերներից մեկը, ասում է ուրեմն ինֆորմացիա որպեսի ունենայինք կամ գիշերը կանգնելուց պարոլը իմանայինք, չէ, որպեսի մարդ գա հարցնես այդ գաղտնաբառը, ասում է ուրեմն երկու հատ սար կար, պետք էր այդ երկու սարը անցնել, գնալ, ճշտել գար, ուրեմն ասում է մի հոգի ունեինք, ով քայլելու հետ շատ սեր ուներ, ասում է առաջին անգամ ասեցինք դե գնա ճշտ, գնում է հրաման ճշտում,
Հետ է գալիս, ասում են, հա ինչ եղավ, ասում մոռացա։ Ասում եմ միացել գնաց որ մոռացա։ Հասկանում եք, հիմա ծիծաղել է ճիշտ ասում են անցյալի փուշը ներկային ուշն է, ինչ որտեղ կարող է սաժել, բայց սա ողբերգություն է։ Ողբերգությունը մի երկրում, որտեղ որ 30 տարի պատերազմի վտանգը օդից այսպես կախված է եղել գլխավերևումը։ Սա սա ապուշություն է։ Սա չգիտեմ ինչ աստիճանի Սա գիտես ինչ կարող լինել, որպեսզի բանակաշինության փոխարեն բանակը ոչ թե ուտել, ուտում են դանակ պատարակաղով, գտալով, այլ լափել խոզի նման, այսինքն համ ուտել, համ կողքերից էլ թափել, հասկանում եք։ Այդ վիճակին են հասցրել այն մարդիկ, ովքեր որ այսօր ուզում են, որոշել են ինչ-որ բաներ խոսեն։ Սա ողբերգությունը այնպիսի մի բանակ է, որ այս չկա ռացիա, տարական ռացիա, այն պարագամ, երբ որ գեներալները ունեն բիզնեսներ, օլիգարխ են հանդիսանում, ունեն ոնց որ Սերյան Օհանյանը, որը տենց հերոս է ձևանում, մի հատ էլ հայտարարություններ անում, մեկը լինի հարցնի, որտեղից քեզ այդ ամենը, երբ որ քո բանակը այս վիճակի մեջ է։ Հիմա կոնկրետ Սերյան Օհանյանի մասով ասեմ։ Սերյան Օհանյանի տղան ըստ ինֆորմացիաների, ըստ օդում կախված լուրերի, բայց բավականին հաստատված լուրերի, բավականին լուրջ մարդկանց կողմից, շատ կարևոր օպերացիա, որը կարող էր փրկել կամ որոշել պատերազմի որոշակի հատվածի ճակատագիրը, ելքը տվյալ սիտուացիայում, ինքը լինելով հրամանատար կամ փոխհրամանատար այդ մեկը հաստատ չգիտեմ, տանկի մեջ նստած, Քրիստինե ջան, դու կին ես, խնդրում եմ ամեն դեպքում փորձիր ինձ ասել, որովհետև անգամ դու կարող ես դրա պատասխանը տալ։ Ասենք, ոնց կարա մարդը տանկի մեջ նստած ոտքից հրազենային վնասվածք ստանա։ Կարող է տակից են կրակի գնել, ծակ են արել դրելով Տանկի մեջ նստած Դե եմ ասում էլի տանկը դրելով ես ուշ բազա տվյալ օպերացիան, որը կոնկրետ Ջաբրայելի Ֆիզուլից Ջաբրայել տանող այդ ճանապարհատվածի, որ արդեն այնտեղ զաստավներն է, մի խոսքով, այդ հատվածում շատ լուրջ օպերացիա պիտի կատարվի, մարդը տանկի մեջ նստած ոտքից վիրավորվում է, իսկ իր հայրը նստած խոսում է Նիկոլ Փաշինյանի ծառայած լինել, թե չլինելու։ Հիմա, ախր որ խոսում եմ, ասում են պաշտպանում ես, բայց ես հարց եմ ուզում տալ, օրինակ, Գերմանիան եթե հիմա մտնի պատերազմի մեջ, որից մեկը ճշտել է, Մերկելը ծառայել է, թե չէ։ Ախր բանակը պատերազմի ժամանակ ծրագիր, այդ ամեն ինչը ղեկավարում է Գենշտաբը, որտեղ որ միայն բարձր սպայական անձնակազմի ներկայացուցիչներ են։ Մի երկու օգել կարող է ԱԱՑ-ից լինեն։ Գիտես ես ինչ եմ կարծում, ես կարծում եմ, որ Նիկոլ Փաշինյանն նույնիսկ ճիշտ ինֆորմացիա չեն տվել։ Եթե մենք ունեցել ենք այդպես տեսակ գեներալական մակարդակի դավաճանություն, ուրեմն ես կարծում եմ, որ նույնիսկ ճիշտ ինֆորմացիա չեն տվել։ Ես իմ փորձից եմ ասում, երբ որ ես Հայաստան եմ եկել, շփում եմ ունեցել որոշակի օղակների հետ, չեմ ուզում ընդհարցակվեմ, չեմ ուզում շատ բաներ ասեմ, ես հասկացել եմ, որ այդ մարդուն ամեն ինչ սխալ են զեկուցում։ Ինքը շատ բաներից տեղեկացված չի, որովհետև իր կադրային համակարգը պարզապես խայտարակություն է։ Իր շրջապատի մարդիկ, չգիտեմ, ես եւ հատուկ մարդկանց գտնես, որ այսօր իսկապես հայրենասեր նվիրված մարդիկ են։ Կամ եթե այդ ամեն ինչին էլ գումարում ենք այս ապստամբությունը արհեստական, որը կազմակերպված է պետության դեմ անոն աթոռի, ոչ թե Նիկոլ Փաշինյանի, ես սա համարում եմ պետության դեմ, արդեն ամբողջական պատկերը հասկանալի է լինում, թե մենք էլ ինչքան կարող ենք պարտվել։ Եթե շատ արագ խելքներս գլուխներս չենք հավաքում ու չենք որոշում ինքներս իրադարձությունները վերցնել մեր ձեռքը։
Դա ասելով արի խոսենք լուծումների մասին։ Ինչ լուծումներ ես դու գնել ջան, որպես պատերազմի մասնակից, թեժ կետերում կրված։ Իդեպ ես հանձինս քեզ ու քեզնով նաև մեր բոլոր բանակի հզոր արծիվներին, մեր տղաներին, ովքեր որ կռվել են հատկապես թեժ կետերում, ովքեր որ վիրավորվել են, ովքեր որ զոհվել են հավերժ հիշատակ նրանց, ովքեր որ գերի են, մենք ձեզ մենակ չենք թողելու։ Այս ձեզ տղաներ ջան, շնորհակալ եմ ես։ Ես ասելով նաև ես կարծում եմ որ շատ սփյուռքահայերին կարող եմ այս պայն ներկայացնել ես ձեզ շնորհակալ եմ այդ անձնազոհ նվիրվածության համար հայրենիքին մեր ու ձեր հայրենիքին անկեղծ իրոք շնորհակալ ենք ձեզ եւ ձեզ հետ ենք հիմա սա ասելով վերադառնանք մեր թեմային ինչ լուծումներ ես դու տեսնում գնել ջան որ մենք կարող ենք անել որպես անմիջական մասնակից ոնց կարանք մենք այդ դավաճանությունը ես զինվոր եմ սփյուռքից եկել եմ աստված չանի Էլի կռիվ լինի, եկել եմ կռվելու։ Ինչ կարամ ես անեմ գնել ջան, որպեսզի այս իրավիճակների մեջ ճիշտ կողմնորոշվեմ եւ ինչ կարա անի սփյուռքը ընդհանրապես կանխելու պատերազմի հետագա հնարավորությունները եւ ինչ կարա կարծում ես կառավարությունը ինչ պետք է անի, որպեսզի լուծումներ տվի այս խնդիրներին։ Այ հիմա եկանք ամենածավալուն ըստ իս ու ամենացավալի կետին Քրիստինե ջան, որովհետեւ Նախ ես ինքս էլ երիտասարդ տարիքում եղել եմ իմ կյանքում պահեր, երբ որ դուրս եմ եկել Հայաստանից, փորձել եմ կյանքս այլ երկրներում դասավորել ու լինելով նաև հայրենասեր մարդ ու սրտի ցավով Հայաստանից տվյալ պահին հեռացած մարդ, ամեն դեպքում փորձում եմ իմ ծառայությունը մատուցել հայրենիքիս տարբեր երկրներում, որտեղ արենք որ ապրել եմ կապ հաստատելով թե համայնքների հետ, թե որոշ տեղերում եկեղեցիների հետ ու մշակութային ես լինելով արվեստի մարդ, դրանից ավել բան շատ չեմ հասկանում, մշակութային որոշակի գործունեություն ծավալեմ իմ կաշից դուրս գալով, առանց ինչ-որ մի բանի։ Ինչ-որ բան ստացվել է, ինչ-որ բան չի ստացվել, բայց իմիջիալոց չստացվածների մեծ մասը եղել է հենց արհեստական, որովհետև ես նկատել եմ, թե ինչքան սեփականացրած է այսօր համենք ասվածը, համայնքներ ասվածը, խոսքը մեծամասնության մասին է ցավալիորեն, ինչքան սեփականացած բիզնեսի են վերածված դեսպանատները, ու ինչքան մեկը մյուսի հետ չի համագործակցում ու ինչքան են մասնատում բաժանում սփյուռքին, արհեստականորեն։ Մենք կարող է չգիտակցենք, որովհետև մեկը մեզ չի ասում, գիտես ինչ, Քրիստինե Ալաջան, բանից Ռուսաստանի հայության հետ մի շփվի, որովհետև մեկը չի ասում, բայց մեր մեջ նստած է, որ չէ, էսի Ամերիկայի հայությունն է, էլի Ռուսաստանի հայությունն է, էլի Ավստրիայի եւ այլն եւ այլն։ Ես կոտրեմ կարծրատիպերը գնել ջան, ասած ասած շաքարով խոսքը կտրեմ, հա մեջ մտնեմ մի հատ։ Այդ կոնտեքստում, քանի որ մենք ես դու ճիշտ ես, մենք հասկացել ենք դա եւ հիմա մենք փորձում ենք ստեղծել միասնության հարթակ։ Դրա համար Armenian National Association-ը մեր թիմը, հենց այդ թիմը ստեղծել է մենք համայնքների հետ իրար հետ համագործակցում եմ, ասեմ ավելին, Ամերիկա հայերի մեր թիմը շատ լավ համագործակցում է Ռուսաստանի հայերի մեր թիմի հետ եւ դա կրել բնույթ։ Մենք արդեն սկսել ենք նաև անդամագրել մարդկանց, հավաքվել բոլորեն հայրենասեր են, սերուցքը, հայրենասեր են, նվիրված ու անկախ նրանից թե որտեղ են ապրելու, մենք պիտի միավորենք բոլորին։ Այդ ժամանակ ես ասեմ, որ հենց նոր դու այդ լուրով ինձ հուզեցիր, որովհետև ես 20 տարի դրա համար կռիվ եմ տվել, 20 տարի, իմ կյանքի կեսը նվիրել եմ դրան ու կռիվ եմ տվել, պայքարել եմ ինձանից դուրս տալով։ Ուրեմն այդ հարթակը շատ լավ է որ կստեղծվի, բայց ամեն դեպքում ես նախ Ռուսաստանի հայությանը կոչ կանեմ, որպեսզի համայնքային գործունեություններում ակտիվ լինեն, որպես կանոն Ռուսաստանում այնքան էլ շատ մարդ ներգրավված չի լինում բաներում, համայնքներում, երևի Հայաստանին որ մոտիկ է շուշուտ գնալ գալ կա, երևի այդքան էլ իրանց մոտ օտարությունը ընդհանրական իմաստով եմ դարձել ասում, չի զգացվում, բայց ամեն դեպքում համայնքային գործունեությունը պետք է Չէ, պատկերացու այդ կարծրատիպը տել էլի, էլի շաքարով կտրեմ խոսքը, կարծրատիպը էլի կոտրեմ, քեզ մոտ գնել ջան, Թուրքիայի մոտ որ դեսպանատան մոտ մենք ուրեմն ցույց էինք անում
Ես այնտեղ հանդիպել եմ Իրանի հայեր, իրանահայեր, երիտասարդ տղաներ, աղջիկներ։ Այս պատերազմի ժամանակ Սպասի պատերազմի ժամանակ Իրանի հայությունը բոլոր ռեկորդները խփեց։ Բոլոր։ Իրանի հայությունը բավականին ակտիվ գործել է։ Գիտեք ինչ կարծի, այն որ կաշվիտ վրա առաջնագծում զգում էր։ Այո։ Բայց էլի չեմ ուզում առանձնացնեմ, որովհետև դուք տալով ա գնացել։ Այդ խոսքիդ համար եմ ասում, այդ որ ասում ես, որ քանի որ գնալ գալ կա հայաստանցիք մի քիչ ավելի սենսներ, օտարացած չեն։ Սփյուռքում այս տղաներից ոչ մեկը Հայաստանում չի ծնվել, երբեք Հայաստանում չի եղել, բայց այնքան նվիրված նստացույց են արել գիշերը, ասֆալտերին մեր հետ քնել են, մի ասած Իրանահայ, Բեյրութահայ, Հայաստանցի հայ, ու շատերը այստեղ ծնված հայեր երբեք չեն եղել Հայաստանում, փոքր, ասենք ջահելություն 16-17 տարեկան, այն ձևով նվիրված, ուզում եմ ասեմ, գիտես ինչ, կարևոր չի որտեղ ենք ծնվել, կարևորը որ գիտակցում ենք, սա մեր հայրենիքն է, եւ այս հայրենիքով պայմանավորված մեր լինել չլինելու հարցը։ Այսօր իմ երեխան գիտակցում է դա։ Ու երբ որ ես ասացի, որ պատերազմը սենց ընթացք է ստացել, դու պետքա տենայիր իմ 14 տարեկան աղջիկը ոնց էր լացում։ Նա երբեք Հայաստանում չի եղել, Հայաստանում չի ծնվել, բայց ոնց էր լացում, ասում էր հիմա մեզ հետ ինչ ա լինելու։ Այսինքն այս փոքր սերունդն էլ անունից կարծում, որ Հայաստանը եթե չունենա պետականություն չլինի, Սփյուռքը լուծվելու է, հալվելու է հասարակության մեջ ամբողջ աշխարհի եւ մենք մեր ազգությունը կորում է։ Այս հասկանում եք պատասխանատվության զգացումը բացարձակ բարձր է Սփյուռքի մոտ։ Եվ ճիշտ է, մեծ լայն մասը դեռ այսպես ասած թմբիրի մեջ է, զարթնացնել է պետք իրանց, բայց ասել, որ ծնված չեն Հայաստանում, դրա չէ, այսօր անենց հայեր կան, որ 4-րդ սերունդ են, որովհետև շուտ գնում են, գալիս են Հայաստան գնում են, դրա համար այդքան այդ հակառակ կարծրազի մասով է ասում, բայց ինչ է ուզում ասել, էլի միտքս բերեմ իր տրամաբանական ավարտին կամ ուղղությանը, ուրեմն այս պատերազմը կարող է ես կիսախելագար մարդու տպավորություն թողնեմ Քրիստինե ջան, բայց որոշակիորեն ապացուցեց, որ մենք կարող ենք ջարդեց են կարծրատիպը, որ Թուրքի դեմ կռվել չի լինի, որը որ մեզ մոտ 100 տարի կերակրել են այդ ստով։ Մենք Թուրքիայի հետ, ես հենց կոնկրետ Թուրքիայի մասին եմ խոսում, ոչ թե Ադրբեջանի, որովհետև Ադրբեջանին լուրջ չեմ էլ վերաբերվում, չեմ էլ կարծում, որ կա մի զինվոր կամ անգամ մի երկիր, ով լուրջ է նրան այսօր վերաբերվում։ Ադրբեջանը հուլիսյան պատերազմով պարզ դարձավ, որ իրանց բան չի ներկայացնում, եւ եթե իրան չմիացնում։ Ես այն մարդկանցից եմ, որ համոզված եմ, որ Թուրքիայի հետ անգամ պատերազմի դեպքում մենք ունենք բոլոր հնարավորությունները պատվով տվյալ պատերազմից դուրս գալու, չեմ ասում հեշտությամբ, բայց պատվով դուրս գալու, եթե այդ միասնականությունը ու ներուժը ճիշտ համակարգողներ ունենան։ Օրինակ, ամենապրիմիտիվ օրինակից սկսեմ։ Մենք Ջաբրայելի կողմն ենք, եկավ արկղով դեղորայք, թիկունքից։ Դե սնունդ էին բերել, բան հետել տենց ոնց որ ասին ես մի արկղներ դեղորայք ա, նայում ենք հիմնականում մրցակցության դեղեր։ Դա այդ կողմում այդքան էլ պետք չէր, ընդհակառակը դա վերևն էր պետք, իսկ այնտեղ կային ուրիշ դեղեր, որոնք որ ներքևն են պետք, տեսեք ամենապրիմիտիվ բանն եմ, չի ասում ես այս բանը, այստեղից սկսած, իսկ հիվանդությունը կամ վնասված ունենալը դա խանգարում է զինվորին, բնական այստեղից սկսած վերջացրած այն աջակցությունը, որ գալիս էր Սփյուռքից, կլինի ֆինանսի տեսքով, կլինի ապրանքների տեսքով, չեն կարողանում ճիշտ համակարգված օգտագործել, որովհետև ահռելի շատ բաներ է եկել ու հախուռն գնացել է առաջնագիծ, որոնց մեծ մասը մնացել է Թուրքին այսօր, որովհետև դե մի մարդը նահանջում է հոչի դնելու մի արկղ կոնսերվան հետը բերի կամ ասենք թույն ամերիկական լավ, չգիտեմ, սպալնի մեշոկը, քնապարկը հետը չի վերցնելու նահանջի այդ բային, չէ, եթե իրան ասել են նահանջի, կամ էլ չասեմ ինչքան մեքենաներ խփվեցին այնտեղ, տեխնիկաներ, ամեն ինչ մնաց այնտեղ, վարի գնաց, այդքան արեցին գետ եղավ,
Ներողություն, մենք մեզ ասենք ներողություն, չկարողացանք, որովհետև հա թիկունքից մեզ խփեցին։ Բայց եթե մեր մոտ ամեն ինչ համակարգված լինի, սկսած զինկոմիսարիատների գործունեությունից, մենք դուրս գան այդ սովետական միության այդ բան վիճակից, 2020 թվականին աշխարհը նայեք որտեղ արդեն նայում, մարդիկ 6 հոգի նայումնիկ են ուղարկում, մի ամբողջ երկիր գերավում հետ են գալիս, այս մարդիկ հələ նստած ինչերի մեջ են։ Ես էլի եմ կրկնում, դավաճանություն չեմ կարող որակել արդյոք, երբ որ կոնկրետ անձ Ռոբերտ Քոչարյան անունով, ում տարիքը չի համապատասխանում զորակոչին, պատերազմի երկրորդ օրվանից ունենում հնարավորություն, ով կալանքի տակ է դեռ իր հանդեպ դատական գործ կա, գտնվում է Ստեփանակերտում, իսկ կոնկրետ կռվելու տարիքին համապատասխանող եւ հոգեբանությամբ տեղը եւ առողջ տղամարդը մինչեւ հիմա նստած վայրենկամատի զանգի է սպասում։ Հիմա ինձ ասեք, ստեղ համակարգողի խնդիր ունե, թե սա դիտավորյալ գործողություններ են։ Ինձ կասեք, ինձ գործունել Վազգեն Մանուկյան խնդիր ունենք, Գնել ջան, հետո միասնականության կոչեր շատ են հնչում, ես սիրով միանում եմ այդ կոչին, բայց ես ուզում եմ նախ հասկանանք ով է ում հետ ուզում միանա։ Անձամբ ես Քրիստինե ջան, ինձ կներեք, ես ասել եմ, այս պատերազմից հետո ես հստակ գիծ եմ քաշել ու ամեն օր ավելի այդ գիծը փշալարերով եմ պատելու, այլ ինչ ասես անելու եմ, որպեսզի պետականամետ ու հակապետական մարդը երբեք չմիավորվեն, ես բաժանելու եմ իրենց, միշտ, դավաճանը պիտի ստանա իր պատիժը, պետական մտածողություն չունեցող, ամենապրիմիտիվ եմ, որ գալիս է տուրիստը Երևան, տաքսիստը, այրոպորտից բերում է Բանգլադեշ 5000 ձեռից փող է վերցում, այդ դրանից սկսած, հասկանում եք, ինձ համար կոնկրետ գծեր են քաշված, չգիտեմ, լավ տղերք, վատ տղերք, հարիվ, ինձ համար ոչ մի բան էլ նշանակություն չունի, ինձ համար ամենալավ տղերքը այն տղերքն են, ովքեր որ անկամեն կերպ այս պատերազմին մասնակցեցին, թե հեռվից, թե ներսում, ու այն տղերքի շիրիմներն են, որ այսօր իրենց քարերով սարքել են Ծաղկաստան իրենց բլուրները, իրենց շիրիմների վրա դրված ծաղիկներով։ Ինձ համար այսա հենակետն է, որը ես ուզում եմ համարեմ որպես նոր, այսօր մենք ունենք լավ խոսք է, չէ, ասում եմ չկա չարիք առանց բարիք։ Մենք եթե ունենանք մի փոքր լավատեսություն, մենք հենց այս բարդությունը կդնենք մեր նոր Հայաստան կերտելու հիմքում, որտեղ որ այն հիմքում, էդի կլինի այն սրբազան հիմքը, որի վրա տունը կառուցելուց ոչ ոք ռիսկ չի անի, պիղծ գործով զբաղվի։ Այսօր այս պատերազմը, այս կորուստները, այս շիրիմները պետք է բերենք, տեղավորենք մեր նոր Հայաստան ասված տան հիմքում։ Ու այսպես, բայց ցավոք սրտի պետք է ասեմ, որ ինչ-որ տես տրամադրությունների անկումները, բաները, գիտեք, վզիկություն պետք չի անել։ Թշնամին տեսնում է, որ դու անտրամադիր ես։ Ու ինքը դրա վրա աշխատելու է միշտ։ Այս հարցով ես համաձայնվում եմ քո հետ։ Նախ առաջին հերթին են առումով ինչ վերաբերվում է հայ ազգին, հայ ազգը միշտ է միավորված եղել։ Միշտ։ Միշտ երբեք հայ ազգը պառակտված չի եղել։ Եթե խոսում ենք հայ ազգի մասին, ոչ թե հայակերպերի մասին, ովքեր մոդերատորների մեջ մտնում են այս ազգի մեջ, ու չգիտես ինչեր են անում։ Հենց նույն սկսած թեկուզ այս մեր քաղաքական դաշտում են, որ դրեցին, սկսեցին շահագործել սև ու սպիտակ թեման։ Որ ասում ես կարմիր քարտ եմ քեզ տալի, կարմիր քարտ շուներ։ Ինչի համար։ Ոչ ես տողում խոսամ, սպասիգան ես երկու բառը ես ասեմ, դու ասենց է կանում, որ յուր չեն գալի։ Լավ հյուրընկալ չեմ, չէ, կարմիր քարտերով եմ սաղին դիմավորում, Գնել ջան, սպասիմ երկու բառեր ես ասեմ, էլի, ուրեմն այդ հարցով ես քո հետ լրիվ համաձայն եմ։ Նայ, եւ այդ որ ասպես հայերը միշտ պառակված չեն եղել, ես քո հետ այդ հարցով համաձայն չեմ։ Ինչի, որովհետև մենք
Համախմբվում ենք մենակ երբ որ դժբախտության մեջ ենք հայտնվում։ Լինում է երկրաշարժ, սպայկա, լինում է պատերազմ, սպայկա, բայց հենց արդեն ժամանակն է որ մենք հզորանանք, իրար օգնենք, իրար բարձրանանք, նա Հայաստանը Սփյուռքին օգնի, Սփյուռքն լիքը խնդիրներ ունի։ Չի բարձրաձայնվում, բայց ունի, լիքը խնդիրներ ունի։ Ու փոխանակ մենք իրար օգնենք, ամեն մեկը մտածում է որ Սփյուռքայից մի քիչ ավելի շատ կոպեկ փող բանանի, Հայաստանցու մասին վատ կարծիք ունեն, մեկը Իրանահայ է, մեկը Բեյրութհայ է, մեկը սենց, մեկը է սաղը սպառակտված ենք, մեկ էլ հոպ մի հատ էլ պատերազմ, մեկ է սաղս նորից միավորվում ենք։ Հիմա Այո, ես շատ եմ ակել, որ մենք պետք է սովորենք խաղաղ ժամանակ իրար սիրել։ Այո, որովհետև զորությունը դրա մեջ է։ Երբ որ դու խաղաղ պայմաններում լինում ես եղբայրասեր, տարբերություն չես դնում, միասին մեկը մյուսին օգնես բարձրանաս, դու արդեն բարձունքում ես։ Երբ որ դժբախտությունը գալիս է, դու ոչ թե արդեն այդ պահին ես սկսում խուճապի մատնվել, այլ հանգի սառը դատված, բռունցք դարձած, գիտես ինչ անես, որ հարթակի վրա ինչ պատերազմ, ինչ կռիվ դու պետք է տաս։ Մեր նպատակը ուրեմն մեր այդ INA-ի սարքելու հենց էդի է, որ մենք կարողանանք հաշվի առնենք, արդեն իմանանք ինչ կարա լինի եւ պատրաստ լինենք եկող բոլոր փորձություններին։ Հիմա մի հատ օրինակ, ես քեզ հարցնում Քրիստինե ջան, որը որ հետաքրքրում է իմ Facebook-յան ընկերներից մեկին, մի շատ լավ տիկնոջ, աղջկա, երիտասարդ, ում հետաքրքիր է, օրինակ, ասում է մեր նահանգը չենք կարողանում հասկանալ, լավ է որ ստիպենք, որպեսզի ճանաչի Արցախի անկախությունը, թե ոչ։ Հիմա ոչ թե ես հարցնում եմ լավ է թե չէ քեզանից, այլ հարցս ուրիշ տեղ է։ Այդ արտգործ նախարարությունը, Սփյուռքի նախարարությունը, սրանք պիտի օգնեն Սփյուռքին, թե Սփյուռքը Հայաստանին։ Ես կարծում եմ, որ նախ առաջին սկսենք ընդեղից, որ ես միշտ կարծել եմ, որ Սփյուռքի նախարարություն ունենալը պարզապես թյուրիմացություն է։ Ես ճիշտն ասած ուրախ եմ եղել, որ Սփյուռքի նախարարությունը փակվել է։ Ինչի, որտեղ չի կարա 3 միլիոնանոց ժողովուրդը որոշի ինքը ինչպես պիտի համագործակցի Սփյուռքի 10 միլիոն ժողովրդի հետ, որը տարբեր երկրներում, տարբեր համայնքներում, տարբեր ուրեմն անցյալ ունեցող, տարբեր պատկերացում ունեցող, կուլտուրա ունեցող ուրեմն համայնքներ են, Հայաստանում ապրած, Հայաստանում մեծացած, բացարձակ կապ չունեցող այդ որևիցե մի համայնքի կամ թեկուզ կապ ունեցող 1-2 տարվա կարողանա հասկանալ Սփյուռքին ու իմանա ոնց իր հետ հարաբերվի։ Օրինակ ես կողմ եմ որ լինի արմիա։ Ես եմ խոսում, ներողություն։ Հիմա երբ որ Սփյուռքի ես որ եղա Սփյուռքի նախարարության հետ հանդիպեցի հեղափոխությունից հետո, այսպեսի մի առաջարկ եղավ, ես ուղղակի մի քիչ բացեմ խաղաքարտերը, հա, այսպեսի մի խոսք գնաց, Սփյուռքի հետ իր ծրագիր ունեք եւ այլն, եւ այնտեղ ասացին մենք պատրաստում ենք մարդկանց ուղարկենք, ուսումնասիրենք համայնքների խնդիրները եւ բանը, ես զարմացա Ասացի եւ դա պիտի արվի Հայաստանի հարկատուների հաշվին, ասացին այո։ Ես էլ ասացի սխալ մոտեցում է, որովհետեւ նախ հարկատուն ինչի պիտի հետել Հայաստանի բյուջե չունեցող երկիրը մարդկանց ուղարկի Սփյուռք, երբ որ Սփյուռքում դուք պատրաստի կադրեր ունեք։ Սփյուռքում ապրած, մեծացած, համայնքի խնդիրն են ծանոթ լիքը մարդ, ձեզ համար անվճար այդ գործողությունները կանի։ Ռեպորտ է պետք կպատրաստի, մասնագիտական ենքան մասնագետներ կան։ Անենց մի հատ ձեզի հաշվետվություն կներկայացնեն, որ անմիջապես կպատկերացնեք այդ համայնքում ինչ խնդիր կա, լուծումը որտեղ է։ Նույնիսկ լուծումները ձեզ կտան։ Եթե Հայաստանը ինչ-որ մի բան կարողանա տեղ անի։ Եվ ասեցի նախ գումար կխնայեք, երկրորդ կներգրավեք Սփյուռքին ձեր գործողությունների մեջ։ Եվ ասեցի, եւ հետո 3 միլիոն ժողովուրդ ունեցող երկիրը չի կարող ղեկավարի 10 միլիոն ժողովուրդ ունեցող երկրին։ Ես համարում եմ Սփյուռքը երկիր, ցանցային երկիր, բայց երկիր, որը չունի ղեկավարություն։ Այսինքն ինքնաբուխ ղեկավարվում է, սենց ասեմ։ Հիմա Սփյուռքը պիտի այո համագործակցի Հայաստանի հետ։ Սփյուռքը պիտի ներգրաված լինի Հայաստանի կյանքին, որովհետև Սփյուռքը շահագրգռված կողմ է, որ Հայաստանը պահի իր պետականությունը, լինի զարգացող երկիր, լինի հարուստ երկիր, որ մնա, որովհետև Սփյուռքի գոյությունը կախված է Հայաստանի գոյությունից։
Okay, մեր սերունդների կախված է։ Համաձայն եմ Քրիստինե ջան։ Դες օրինակ նախարարության դեպքում լրիվ երկու ձեռքով կողմ եմ, դու գրեթե կարդում ես իմ մտքերը, բայց փոխարենը որոշ գոնե արհմիության նման ինչ-որ մի բան, նու կենտրոն, որտեղից կառավար, դա լավ կլինի, որ տեղակայված լինի հենց հայրենիքում։ Չէ, ինչի համար եմ ասում ենք ցանցային պետության մասին։ Դու գրից զերծիստակցություն է։ Նայ։ Ես կոտերեմ սուստա։ Ուրեմն տես, ոչ թե նախարարությունը լրիվ ուրիշ գործառույթ է։ Արհմիությունը ինքը ունենում է ճյուղեր, բոլոր տեղերը իր էլի արհմիութենական փոքր մասշտաբի կենտրոնները, որտեղ որ մեկը մյուսի հետ սնվում է մի կենտրոնով։ Այդ մի կենտրոնը, եթե օրինակ մենք մեր հայերին շատ լավ գիտենք, էլի, եթե հանենք, բերենք, դնենք Լոս Անջելեսում, այն Բեյրութը հայ ասում է չհասկացանք, բայց մենք երևի իրանցից ավելի հին համայնք ենք գտքի Լոս Անջելեսում, մի առաջիկա 30 տարին մենակ աշխարհագրական դիրքի կռիվը կսկսվի։ Չէ, սկսենք նրանից, որ Սփյուռքը դա կոնկրետ տարածք չունի։ Սփյուռքը ամբողջ տեղակայված ամբողջ աշխարհում է, քանի որ ինքը համարվում է ցանցային պետություն, հա, սենց կարելի է նայել։ Եվ Սփյուռքը պիտի ու եթե ունենալու է կառավարման, ոչ թե կառավարման, այլ կազմակերպման հարթակ, ոչ թե կառավարման, ուշադրություն շփման մեջ լինի արտգործնախարարության։ Այո, լինի կոմունիկացիայի սխեմա, որ այս բոլոր համայնքները իրար հետ աշխատեն եւ այո, տեղակայված չպետք է լինի Հայաստանում, պիտի լինի, դա պետքա լինի ինչ-որ մի հատ հարթակում, որտեղ մասնակցություն ունենալու բոլոր համայնքները եւ կարա լինի մի օր Ֆրանսիայում, կարա լինի մի օր Մոսկվայում, մի օր կարա լինի Լոս Անջելեսում։ Ամեն տարի մեկը եւ այո, սերտ համագործակցության մեջ արտգործնախարարության հետ, Սփյուռքի հանձնակատարի հետ եւ կառավարության հետ, որովհետեւ մեր ծրագրերը պիտի միշտ համընկնեն։ Օրինակ մենք ոնց ենք Սփյուռքում օրինակ որ մենք կազմակերպեցինք։ Տեսեք ոնց կազմակերպեց Սփյուռքը։ Կար կառավարման կոմիտե, բնավ, բայց Սփյուռքը նայում էր մոդելը։ Եթե մի համայնքը կարող է այս մոդելը օգտագործի, իմ համայնքն էլ կարող է այդ մոդելը օգտագործի գրանցի արդյունքներ։ Իսկ այդ մոդելները ոնց են մշակվում։ Նայում եք ինչ է ուզում Հայաստանը։ Մենք ուշադիր հետևում ենք։ Նիկոլ Փաշինյանը դրեց ստատուս, որ այսօր միջազգային մամուլը լռում է սրա մասին, Սփյուռքը ասեց միջազգային մամուլ, միջազգային ով է, ես եմ միջազգային։ Ուրեմն մամուլը պիտի խոսի։ Ինչ արեց Լոս Անջելեսի համայնքը, կազմակերպեց դուրս եկավ մամուլի դեմ պայքարի։ Ֆրանսիա, Եվրոպայի համայնքը տեսավ, ասեց, այս մոդելը ընդեղ աշխատում է, իմ երկրում էլ է աշխատում։ Սրան հետևեց նաև մյուս համայնքները, հետո նրանք ասենք փակեցին միջպետական սահմանները, Լոս Անջելեսի հայցուն մտածեց, օքեյ, կարելի է նաև միջպետական ճանապարհներ փակել, կարելի է նաև կամուրջներ փակել, հա, եւ այլն։ Այսինքն դա իր արդյունքը տվեց, բայց ամեն դեպքում մենք Ռազմին բարձրացած պատրաստ չենք։ Դրա համար Քրիստինե ջան, այս գեղեցիկ իմիջիալից ասեմ առաջնագծից զանգել ենք միշտ տուն, մեր տնեցիք միշտ ասել են թե աշխարհի հայությունը ինչ է անում, ու դա եւս մի փամփուշտ է եղել մեր զենքի մեջ։ Իսկապես մեծ խոնարհումներ, որովհետեւ դա մեծ ուժ էր տալիս, մենք ասում եմ վստահ ենք, ասում ենք էսի շանսը Թուրքիա էլ մտնելու։ Այսինքն զինվորը պատրաստ էր ամեն ինչի։ Ցավոք ունենք էլ ինչ որ ունենք։ Բայց հիմա հետագայում որպեսի խոսենք, օրինակ ինչ լուծումներ ենք տեսնում։ Հարցը եթե չէ, դարելի։ Այո։ Օրինակ, ինչքան որ ես գիտեմ, նույն Ամերիկայում ու նույն հայաշատ Լոս Անջելեսում թուրքերը ունեն դպրոցներ։ Հայերն էլ ունեն դպրոցներ։ Բայց ինչ որ մեր հայկական դպրոցները այդքան էլ լավ արդյունքներ չեն ցուցադրում։ Չէ, այդ հարցով ես ձեզ ասեմ, որ հայերը շատ դպրոցներ ունեն աշխարհի բոլոր համայնքներում, շատ։ Մի բան, որ բնորոշ չի ոչ մի այլ համայնքի։ Հայկական դպրոցները ոչ թե հայերի համար հայկական դպրոց։ Դրա մասին չեմ խոսում։ Ընդունված դպրոց, որտեղ որ սովորում են բոլոր ազգերը, դպրոցային կա, ուղղակի մասնավոր է, թանգանոց, նենց վիպ դպրոց է։ Բայց պարզվում է դրա այն ամենատերը թուրք է, էլի։ Հասկանում եք, թուրքականը ինքը այդքանով։ Ու այն թաքնված գովազդով դեպի Թուրքիա, որը որ դասերի արանք ինչ որ կերպ տեղի է ունենում։
ու այդ նույն ասենք չգիտեմ Տոգոյի ազգի ներկայացուցիչը կամ Մեքսիկը կամ հայը կամ հույնը սովորում են այդտեղ ու մեկ էլ նայում ես 7-րդ դասարանից սկսում են ներվայնանալ, որ ինչ որ դասատուն եկել Թուրքիայի մասին չգիտես ինչեր էր ասում։ Չէ, Գնել ջան, արի մի քիչ համաձայն եմ քեզ հետ հարցում։ Ես հարցի տեսքով ես չեմ ասում այդպես, ես ասում եմ հարցի տեսքով ասեմ, պատասխանեմ հարցի տեսքով։ Հայերը շատ կրթված են, բոլոր հայ ընտանիքները անց երեխաներին միշտ ասում են պետք է գնաս կրթվես, բարձրագույն շատ համալսարաններում կրթվում են, ուսումնասիրում են եւ շատ հզոր մասնագետներ ունենք։ Այդ որ թուրքերը գալիս են, ասենք, ստեղ սեմինար են դնում դպրոցում եւ այլն, դա գիտես ինչն է խոսում։ Փողը։ Դա չի խոսում, որ իրանք այդ դպրոցի իրանցն է, որ իրանք այդքան հարգանք ունեն եւ այլն, չէ, պարզապես փողն է խոսում։ Նավթի փողն է խոսում, ՆԱՏՕ-ի փողերն է խոսում։ Всё։ Իսկ հայերը մետի չունեն, այդ ռեսուրսը կոորդինացված չի հայերի մոտ։ Դրա համար մենք միշտ ասում ենք, մեր ինտելեկտով ենք առաջեթում, մեր կազմակերպության մարդկային գործոնով ենք առաջեթում, որտեղ մեր մոտ ֆինանսական ռեսուրսը կոորդինացված չի։ Մենք այդ ուղղությամբ չենք աշխատում։ Իսկ ինչ վերաբերում է Հայաստանից, ես քո հետ կհամաձայնեմ մի առումով։ Հայաստանից շատ քիչ ուսանողներ են ուղարկվում տարբեր միջազգային կրթական շրջանակներում անվճար մասնագիտացվելու։ Այդ հնարավորությունից օգտվում են ադրբեջանցիները, թուրքերը, գիտեք ինչքան Ամերիկայի գրանտներով գալիս են Ամերիկան բարձրագույն կրթություն են ստանում։ Իսկ մեր համալսարանները կամ դա պահում են իրանց ազգ բարեկամի համար, կամ ընդհանրապես չեն ասում նախանձից ելնելով, որ հանկարծ հարևանի երեխեն չգնա հանկարծ այդտեղ մասնագիտարանը եւ այլն։ Հայաստանից չեն գալիս ուսուցանվում մասնագիտам եւ այլն։ Եվ դրա մասին ես պատրաստում հաղորդում ունենամ, երևի մյուս շաբաթվա մեջ, այս ուսումնասիրությունից զբաղվող մեր թիմի անդամներից մեկի հետ, որ նաեւ դրոնների հարցով մեծ աշխատանք է տանում, թիմային աշխատանք է տանում այլ թիմերի հետ եւ սրա մասին խոսելու ենք։ Բայց ասել որ Սփյուռքում չէ, Սփյուռքը շատ ուժեղ մասնագետներ ունի։ Դրա համար պիտի կառուցվի մասնագետների մասին ցանկացած ոլորտում, որի մեջ կներգրավվեն սփյուռքայինը, որտեղ սփյուռքային Ես Քրիստինե ջան 2001 թվին, 2 թվին, երբ որ եկա Հայաստան այն ժամանակ Եվրոպայից հետ եկած հայ ամեն մարդ չէր, որ տեսել էր։ Ինձ շատ էին հարցնում, թե ասենք ո՞նց է, օրինակ Հոլանդիայից է ես եկա, ասում են ո՞նց է Հոլանդիայում։ Ну, շատ չէի կարողանում մանրամասնել, որովհետև լրիվ ուրիշ կյանք էր, դե 2002 թվին Հայաստանը պատվիրում ենք, չէ։ Այդ օրինակը բերում է հենց կրթության ոլորտում էր, ասում եմ, տեսեք ինչն է հետաքրքիր։ Ստեղ Հայաստան, դե կոնկրետ Հոլանդիայում հիմնականում նոր գնացած մարդիկ էին, էլի այդ ժամանակ մի քանի տարի։ Ասում եմ, տեսեք, երեխեն ստեղ հազիվ զորով 8 ավարտել, հա, որ սա 3-ային վերջի երկուսը մի կերպ են համոզայել 3 լինի, պրծնի 8-ից դուրս գա, գալիս է ստեղ ու ինչա ստացվում։ Մտնում ես ինստիտուտ, եթե ուզում ես իմանաս այդ ինստիտուտում հայ կա թե չկա, նայում ես գերազանցիկների պատին։ Եթե այդ պատին կա հայ ազգանուն, այդ ինստիտուտում հայ կա, եթե չէ, ուրեմն չկա։ Բայց այդ ո՞նց է լինում, որ այն երեխեն, որտեղ զորով էին 8-րդ դասարան ավարտել տալիս, մեկ էլ այնտեղ տեսնում ես արդյունքներ է գմփսնում։ Պայթ հասնում է ուղղակի։ Իմ կարծիքով դա հենց ապագան տեսնելու մեջ է, որովհետև երեխեն տեսնում էր, որ ինքը եթե սովորի լավ է։ Մի հատ բան ասեմ, այս քո խոսքին, իմ օրինակը բերեմ։ Ես դպրոցում բանից հումանիտար առարկաներ շատ լավ եմ եղել, որովհետև դասորը կարիք չի եղել։ Իմ մոտ գրականությունը, պատմությունը շատ լավ ստացվել է։ Ես շատ ուժեղ կարողացել եմ անգիր անել, տեսնում ես, հումանիտարի մոտ ստացվում է։ Բայց այն ինչ որ պիտի սովորեի, քիմիա, ֆիզիկա, օտար լեզու կամ ասենք մաթեմատիկա, ես չեմ արել։ Ասենք 3-ներ եմ ունեցել, 4-եր, հենց էլի չեմ ասում վատ եմ սովորել, բայց լավ էլ չեմ սովորել, ասենց ասեմ, հա։ Եվ երբ որ եկա Ամերիկա, Իմիջիալոցի համալսարան ընդունվեցի իմ ուժերով, կիրառական մաթեմատիկա էնել, իմ ամենաթույլ կողմը սկսեցի զարգացնել, այսպես ասած, սխալ մենթալիտետ ունեին ժամանակ, ասում եմ, եթե թույլ ես, պիտի ուժեղացնես, որ ուժեղ լինես, իսկ հիմա հասկանում հակառակը, եթե թույլ ես, պիտի միավորվես այն մարդը, որտեղ է ուժեղ, ու դու քո ուժի վրա պիտի հիմնվես ու առաջեթաս, որտեղ այտենց ես դու ամենալավագույն ցուցանիշը գրանցում, փոխվել է, էլի, մենթալիտետս։ Բայց այն ժամանակ այտենց էր, նույնիսկ կիրառական մաթեմատիկա ընդունվեցի իմ ուժերով եւ ինձ համալսարանից դուրս թողեցին վճար չտալու համար, կոտրված, այսպես ասած, եկա Ամերիկա։ Ամերիկայում այս պետությունը ինձ տվեց ֆինանսական աջակցություն, վճարեց իմ ուսման համար,
գրքերի համար, նաև ինձ թոշակ նշանակեց։ Ու մենակ այդ որ ինքը ես ով եմ իր համար, չէ՞, նույնիսկ իր երկրի համար չեմ վճարել, հարկ չի վճարել այն ժամանակ։ Ուղղակի էմիգրանտ էի, ինքը իմ մեջ որ ապագա տեսավ, վստահություն տեսավ ու օգնեց ինձ, մենակ այդ զգացմունքից դրդված, ես եւ քալեջը, եւ համալսարանը ոսկե մեդալով եմ ավարտել։ Որտեղ Հայաստանում ասում են, այդ դրա համար որ արտասահմանում ուսումը այնքան թույլ է, որ ստեղի լավ սորո աշակերտները այնտեղ գերազանցիկ են, սխալ մենթալիտետ է, ոչ, ուղղակի այդ մարդիկ արդեն իրենց զգում են, որ իրանց վրա ապագա են կառուցում եւ պատասխանատվության զգացում ունեն, գոհունակության զգացում ունեն եւ այո, քո ասած ապագան են տեսնում, դրա համար սովորում են։ Այսինքն վատ սովորող մարդ չկա։ Բոլորը լավ սովորող են։ Կա մարդու հոգեբանական վիճակ, որը կարելի է բարձրացնել եւ այդ մարդը շատ լավ կսովորի։ Եվ այս Տես Հայաստանը, ես Հայաստանի քաղաքացի եմ եղել, ինձ չի գնահատել։ Ինձ հանել համասարից դուրս է գցել։ Որովհետեւ քրիստոնյա ջան, սենց է եղել ստե։ Դու սովորես, թե չսովորես, եթե ունես լավ հոպար, դու կունենաս քո աշխատանքը, չունես լավ հոպար, երբեք չես ունենալու քո աշխատանքը։ Միանշանակ։ Եվ դրա համար Ամերիկայում ես ինքս ու ինձ շատ են տարել ամեն ավարտականի մեծ sense արողություններ որ լինում էր ինձ միշտ հրավիրում էին որ ես գնամ խոսամ ու ես շատ իսկապես ես այնքան գոհ եմ եղել այնքան լավ բան հռետոր եմ եղել որ ինձ ամենտեղ հրավիրել են ինչքան բաներ լինում ինձ կանչում են եւ նաեւ այդտեղ scholarship չկար որ ես չշահեի այդքան ինձ սիրում էին ու ինձ նույնիսկ համալսարանն եմ ես դրի ավարտել ոչ մի կոպեկ իմ գրպանից չեմ տվել, որովհետև ինձ միշտ scholarship-ներ են տվել, ինձ համար ինձ միշտ վստահել են, ոնց որ ասած օգնել են ուսման հարցում։ Եվ ես դրան փոխարինել եմ, այսպես ասած, իմ գոհունակությամբ։ Եվ այդ երբ որ իմ բիզնեսը բացել եմ, ես ամեն ինչ օգտագործեմ իմ բիզնեսի մեջ, այս երկրին հարկ տալու համար, եւ այդ նույն scholarship-ի foundation-ներին, որ ինձ են օգնել, ես էլ եմ տվել, որ իրանք ուրիշին օգնեն։ Այսինքն դու լավությունը փոխանցում ես եւ սենց է կառուցվում հասարակությունը, որը ուժեղ է։ Գնել ջան, շատ շնորհակալություն քեզ ինտերվյու համար, երկու հարց էլ տալիս եմ, շատ կարճ պատասխանում ենք ու ասում ենք երկու շատ բան։ Քո կյանքում առաջ շարժվելու դիվիզա, այսպես ասած, հա, ի՞նչ է։ Օրինակ իմը այսպեսին է, ալիքին հակընդեմ այնքան կլողամ, միջև փոխեմ գունը գետի ընթացքի։ Ու ես միշտ ամենտեղ հակառակվում եմ այդ ընթացք որ տանում ասենք ոչ ճիշտ ուղղությամբ ես փոխում եմ դա ու միշտ որտեղ որ բաց եմ տեսնում գնում եմ լցնում եմ դա որ չլինի այդ բացը որն է քո կյանքի այդ առաջընթացի այդ նշանաբանը այսպես ասած նու նշանաբան հենց ընդհանրական տենց չեմ գծել ինձ համար բայց ինչքան որ ինձ ճանաչում են մարդիկ ես էլ իմ ապրելակերպով մանավանդ Հայաստանում քանի որ բարդ է մի քիչ շիտակ մնալը ամեն դեպքում ինձ մոտ դա արդեն դարձել է ինչ որ ասած պրինցիպի նման մի բան որպեսզի ի վերջո Հայաստանում իմ գեր նպատակը որպեսզի մեր հասարակությունը լավ գիտակցի ինքը ով է եւ երկրորդ ինչ է ուզում այս աշխարհից իսկ ավելի ճիշտ չի եթե ասենք իսկ ինչ կարա տա ինքը այս աշխարհին մարդկությանը։ Մենք շատ տվել ենք, հիմա մի քիչ էլ հետ վերցնելու ժամանակն է։ Ես իմ տեսակետն ունեմ այդ առումով, ես կարծում եմ, որ տալու մեջ է զորությունը։ Ինչքան շատ տաս, այնքան վերադառնում է քեզ։ Եւ տալու մեջ է, ես շատ բան կարամ ուզեմ այս աշխարհից։ Շատ բան Բայց ուզել ոչ թե պահանջելու տեսանկյունից Քրիստինե ջան, չէ։ Հստակად մեր միասնական գաղափարը ո՞րն է։ Ինչ ենք ուզում։ Ինչին ենք ձգտում։ Ինչ է մեր ցանկությունը։ Այս մասով ուզումը, ոչ թե մեզ տվեք, չգիտեմ, լուսինը ու մենք չգիտեմ ինչ, այդպես չէ, էլի։ Դե հասկանալի է, արդեն ուրեմն մենք նույն բանն ենք ասում։ Այսինքն ինչ մենք կարանք տանք այս աշխարհին միասնականությամբ, գոնե մեր ազգի համար մենք կարանք տանք փայլուն ապագա։ Եվ դա ենք ուզում մենք, հա, կարանք այտենց մեկնաբանենք, դա ենք ուզում մենք այս աշխարհից։ Եվ մի հարց էլ է ինձ շատ հետաքրքրում։ Գնելը հավատում է Աստծուն։ Ես ճիշտն ասած չեմ պատկերացնում մարդ ով կարա ընդհանրապես չհավատա, որովհետև իմ ամենաճանաչած աթեիստներն անգամ երբեմն ասում են փառք Աստծո,
Թեկուզ մոտայիկ դարձած լեքսիկոնի կապացով ես հավատում եմ իհարկե Աստծուն հավատում եմ ոչ միայն հավատում եմ ինձ թվում է ես նրան նաև ճանաչում եմ Ամեն, Փառք Աստծուն։ Եվ Գնել ջան, մի հարց էլ տամ վերջինա խոստանում եմ։ Երբ որ դուք պատերազմի դաշտում էիք, եղել է այտենց բան, որ եղել է ու դու հասկացել ես, որ սա Աստված միջամտեց։ Ասենք հրաշք կամ ինչ-որ մի բան, որ շատ զինվորներ հետ եմ խոսում, բոլորը պատմություններ ունեն, ինձ համար շատ հետաքրքիր է այդ թեման, դու գիտես, որ ես շատ հոգևոր մարդ եմ, եւ ես ուզում եմ մարդիկ ասում են ինչ վատ աշխարհ է, պատերազմներ սով եւ այլն ու նայում են թե ինչ անում սատանան, բայց ես միշտ նայում եմ թե ինչ անում Աստված եւ միշտ փնտրում եմ այդ պատմությունները, որպես տեմ իսկ Աստված ինչ է անում, ինչպես է նա գործում, ինչպես է նա փրկում, իր ծրագրերը ինչպես է իրականացնում։ Հիմա դրա համար ես այդ հարցը քեզ տալիս եմ։ Եղել է այտենց բա որ դու զգացել ես, որ Աստծո ներկայությունն է այստեղ եւ այս բանը Աստծո միջամտությունն էր։ Շատ։ Ասեմ ավելին Քրիստինե ջան, ես իմ պատկերացումները իմ ճանաչած Աստծո հանդեպ կարող է այդքան էլ ընդունված նորմերի մեջ չի, ես ունեմ իմ անկալումները Աստծո սիրելու հավատալու մեջ մի փոքր դրանք ընդհանրական են ավելի, քան կենտրոնացած մի գրքում при всем уважении նաև այդ գրքին, որովհետև դա իմ կարծիքով աստվածաճանաչողության այբենարանն է, բայց ամբողջը չի աստվածաշունչը իմ կարծիքով դա աստվածաճանաչողության այբենարանն է, բայց գիտությունը չի, ամբողջը չի Դա այբենատարներն են, որի միջոցով կարելի է անցնել առաջ։ Ամեն։ Հիմա իմ պատկերացումները մի փոքր ընդունված նորմերից երևի ավելի կամ լայն են, կամ կարող է կողքից չեղ երևալ։ Այ խոսանք պատկերացումից, խոսանք օրինակներից։ Ինչի համար եմ ասում։ Բայց իմ ծնողները, հայրս են, մայրս են, աստվածահավատ մարդիկ են ու իրենց աղոթքներով նաև ու ես այնտեղ զգում էի դա միշտ ու մի անգամ եղավ սենց դեպք էր պատահել, եթե ժամանակ ունենք դա կպատմեմ, զանգեցի տուն, դրանից հետո զանգեցի տուն, կնոջս ասեցի անասի, մամային ասա էլի աղոթի, ոնց որ էդի մեզ օգնում է։ Ուրեմն դեպքը հետևյալն էր, որպեսզի շատ չմանրանամ տեղանքների վրա, կոնկրետ գյուղից մոտ 15 կիլոմետր սարի ճանապարհով պիտի հասնենք Հադրութի ամենաներկևի գյուղը, Արևշատը, ճանապարհը այդպես մոտավորապես մենակ ես էի պատկերացնում ու մեր տղերքից էլ փորձում էին ճշտել թե ոնց կլինի, բայց ընդհանուր առմամբ այդ կողմերին որ ծանոթ էի, բայց կոնկրետ այդ ճամփով չէի գնացել, ասենց առընծիրով որոշեցինք բարձրանանք, սարի ճամփով գնում ենք ուժեղ մառախուղի, չավ, մի անգամից մառախուղը փակեց ամեն ինչ, մեր տղերքից մեկը Աշոտը, ում որդին գերի էր Փառք Աստծո եկավ հասավ իրեն, որտեղ համինքն էր կռվում, համ տղեն էր կռվում, մենք ունեինք տենց ընկերներ, որ երկու տղերքն էին կռվում, փեսա աներ ձակ եւ այլն, այսինքն եկել։ Մեր Աշոտը ասեց տղերք եկեք արագ քայլենք, թե չէ ոնց զգում եմ այս մառախուղը հենց եկավ, հելավ երկու կողմից մեզ խփելու են։ Մի խոսքով, այդ անցանք, եկանք հասանք Արևշատ գյուղ, շատ գեղեցիկ գյուղ, աշխարհի ամենագեղեցիկ գյուղերից մեկը, Հադրութ մտցնող 4 ճանապարհներից մեկը Ջաբրայելի կողմից։ Մտանք Արևշատ գյուղ, ու զգացինք ինչ որ գյուղում դե այնտեղ միջադեպեր թեթևակ եղան, շատ չեմ մարանալու, զգացինք գյուղում ինչ որ ժողովուրդը ոնց որ նոր տեղահանված լինի։ Մտանք մի փոքր տուն, որտեղից որ ռելիեֆը ամբողջը տեսնում ենք, որպեսզի եթե հանկարծ ինչ-որ բան լինի կարողանանք կռիվ տալ, առանց ինչ-որ բանի ձեռ տալու սկսեցինք զանգեր անել, որովհետև հոսանք կար այդտեղ, իսկ մեր հեռախոսները նստած են։ Նու անձամբ ես հեռախոս չեմ ունեցել մոտս, որ հանկարծ ոչ ոք չկարողանար ասել նկարվելու համար է գնացել։ Մի խոսքով, տղերքը զանգեր ենք անում, որպեսզի գտնենք գյուղապետին, ասենք որ հայեր ենք, գյուղի ժողովրդին կարող է մեր վախից են էլի բարձած հանել, կամ կարող է բունկերներում են, չգիտենք, հանկարծ նենց չլինի, որ իրար խփենք։ Մի խոսքով, կապեր են, ուր ասեք, այդ Երևանով, ամեն մեկս մեր ծանոթներին խառնելով, վերջում մեր նորոյի
բանով տենց ասած իր ծանոթով վերջին պահին ամեն ինչ կանգնում է լավ օքեյ դե որ դուք եք որ գտանք կոնտակտը էլի այսինքն всё այս չի լինի միջադեպ ոնց կհանգստանանք թուլանանք 15 կիլոմետր քայլել ենք դրանից առաջ էլ 61 կիլոմետր էինք ոտքով քայլել ասենք ոնց կփլվենք ու հանգիստ կուզենանք հանգստանանք առավոտյան մի լավ տղա այդ գյուղից մարտիկը ով նույնպես վիրավորվել էր իր տղեն էր վիրավորվել արցախցի ում հետ մինչև մեր ընկերություն ենք անում եկավ ասում ենք դե սենց էլի կարող է մեր սպեցի տղերքը մտնեին տենց իրար խփեինք իզուր փրթվելու էինք էլի սա երկու կողմից էլ սենց է գժվել եք ասես ու իրա բարբարով դուք գիտեք ինչից եք փրծել ուրեմն ինչ է ստացվում կա ինֆորմացիա մեր ռազմավարների մոտ որ դիվերսանտներ են գալու այդ գյուղ գյուղի ժողովրդին անում են մենք որ գալիս ենք գյուղ այս դիվերսանտները այդ մառախուղի ժամանակ նկատում են բայց վախենում են հարձակվեն երևի մեր վրա կարծելով թե հայերը ուժեր են կենտրոնացնում ու իրանք չեն հարձակվում բայց մերոնք էլ գիտեն թե մենք այդ դիվերսանտները կարանք լինենք ու արցիլերյան կանգնած է եղել որպեսզի ստարյադով մեզ ոչնչացնի սենց արեց ասես ձեզանից մենակ երևի ջալալը տեղյակ չէր այն էլ որ թխալերին ասում է զեկուցելու էին Մազով մի վարկյանների հարցով, այդ մի ժամ զանգերի մեջ վարկյանների հարցով ուղակի փրկվել են։ Փառք Աստծուն։ Այո, Աստծո միջամտությունը միշտ եղել է, ես շատ տենց բաներ եմ տեսել, որ ռումբերը ընկել են չեն տրակե, մարդիկ բան են արել աղոթքով հետ։ Այդպես բանը այդ ինքնաթիռը անգամ այդ ֆիզուլի կողմում ռումբ գցեցին, որ մինչև մի չենք հասկանում այդ ինչ ռումբ կարող լիներ, ինքը չտեսնված մի բան էր, բավականին ծանրամասշտաբ էր, այսինքն իր օբյեմով ու լավ էր, որ երկու անգամներ այնպես ստացվեց, որ անգամ դիմացից մեր տղերքը տեսնում են, ասում են 60 պոստը չկա, 60-ը մերն էր բայց ոչ մեկի վրա անգամ սես մի հատ խազ չի եղել։ Փառք Աստծուն, փառք Մեր Աստծուն։ մեջ էլ կար մեր Գևորգը ամեն պոստի արդեն որ պիտի գիշերվա ժամերին կանգնենք ամեն անգամ իր փոքրիկ աստվածաշնչով աղոթագրքով ես նենց էի արել որ իր հետ դուրս գամ էլի ասում եի քո ձեր աստված կլսի կանգնի կողքիցդ հեռու չգնա Փառք Աստծուն, փառք։ Եվ սենց Այս լավ նոտայով էլ այսպես ասած Գնել ջան, ես քեզ շնորհակալություն եմ հայտնում այս հարցազրույցի համար։ Ես տեսնում եմ, որ մեր զինվորների մարտական ոգին կա, այդ ուժը կոտրել հնարավոր չի, արդեն քեզնով հասկանալի է, մենք այս ամեն ինչի մեջով անցնելուց հետո մենք կարողանում ենք կատակել, հիշում ենք լավ բաներ, չէ, ասենք այդքան ես համոզված եմ որ շատ բան ես տեսել։ Ուղղակի չես իմ ասում եւ դրա մեջ գտնում ես պոզիտիվը եւ կիսվում ես մեր հետ եւ այդ հույսի պահը, որ ասում ենք այո, հույսը միշտ առաջ է շարժում, այդ հույսը մենք պիտի միջև վերջ պահենք։ Շնորհակալ եմ քեզ, Գնել ջան, շնորհակալ եմ մեր բոլոր կրված տղաներին, բոլորին, ովքեր չկան այսօր իրանց հավեր շիշատակ, ովքեր կան, ովքեր վիրավոր են իրանց շուտափույթ առողջություն, ովքեր գերի են շուտափույթ վերադարձ դեպի իրենց օջախները եւ Սփյուռքի անունից էլ մենք ձեզ հետ ենք, միասնական ենք, դուք մեր եղբայրներն եք, մենք ձեզ շատ շնորհակալ ենք մեր ու ձեր հայրենիքին այս տեսակ անձնահզողությունը անելու համար։ Շնորհակալություն քեզ Գնել ջան, Շնորհակալություն Քրիստինե ջան, շնորհակալություն նաեւ քո դիտորդներին։ Ի հավելումն կարճ ասեմ, որ որպեսզի Սփյուռքում ապատեգատվության այս մթնոլորտը շատ չճնշի, միանգամից ասեմ այսպես, այսքան ժամանակ իմ բարձրաձայնած հարցերի շուրջ ոչ մի կրվող տղա, ով եղել է սահմանագծում, ոչ մեկ երբեք չի գրել, ես ինչ ես ասում, տենց բան չի եղել ու ճիշտ հակառակը հազարներով նամակներ, հազարներով, որ մի բան էլ քիչ ես ասում, եթե պետք է, մենք կողքդ ենք եւ այլն եւ այլն։ Այսինքն Սփյուռքում թող հավատացած է լինեն, որ այն ինչ որ ասվում է, դա դեռ շատ փոքր տոկոսն է, բայց միևնույնն է այն ապատեգատությունը, որ կարող է ինչ որ մեկը ինչ որ մի բան ծախել, ոչ,
մենք շատ լավ ծախողներին էլ գիտենք դրա մասին ասում ենք, միայն կխնդրեմ լսեն այն մարդկանց, ովքեր որ որոշակի գործողություններ արել են կամ մասնակցել են Արցախում։ Ձեզ շնորհակալ ենք մեր թիկունքը ամուր պահելու համար, Կրիստինե ջան, բոլորիս գործերին հաջողություններ, շարունակենք ծառայել մեր պետությանը առանց փոխարենը ինչ-որ բան պահանջելու, որովհետև ծառայել պետությանը դա առնվազն նորմալ է։ Դա մեր բոլորի պարտականությունն է, որ մենք պետք է պաշտպանենք եւ պետականամետ լինենք, հայասեր լինենք եւ միասնականության գաղափարակիցը լինենք, այսքանը, այս 3 ընդհանրապես շատ հասարակ բան է, շատ པարզ բան է, բայց հասարակ չի ներողություն, ընտրեմ բառը, པարզ է ինքը, դժվար չի, բայց հասարակ չի, այսինքն դժվար հասանելի չի։ Դրա համար մենք բոլորս պետք է ջանք դնենք։ Շնորհակալություն քեզ Գնել ջան այս հարցազրույցի համար։ Եվ պատերազմի մասին մենք լավ պատկերացում ունենք, Սփյուռքից կռված տղաներ կան, որ վերադարձել են, շատ բաներ են պատմում, այ իրանց լսեք, լուրերը մինեք։ Այո, եւ շատ բաներ արդեն, եւ գիտես ինչ, ամեն ինչ պարզվելու է, բոլոր մեղավորները պիտի պատժվեն, եթե չեք ուզում որ այն կրկնվեն, այո, միանշանակ նրանք բոլորը պիտի պատժվեն։ Շնորհակալություն քեզ Գնել ջան, լավ, շատ լավ հարցազրույցի համար։ Սիրելի իմ դիտորդներ, շնորհակալություն, որ այս ուշ ժամին մեզ հետ էիք եւ միասին ունեցանք այս հետաքրքիր զրույցը։ Բոլորիդ մաղթում եմ բարի գիշեր, քեզ էլ Գնել ջան բարի գիշեր, իսկ Սփյուռքին բարի եւ շատ արդյունավետ օր եմ մաղթում։ Հաջողություն ձեզ, Աստված օրհնի մեր ազգը եւ օրհնի բոլորիս։ Հաջողություն ձեզ։